Ուկ ալցոստ է ես պետք է վարեմ, ես առաջին անգամ եմ ճիշտ նասած շատ եմ տեսել, որ տարիքով մեծն է վարում սկզբնական նիստը, բայց երբեք չեմ տեսել, որ դա կին լինի, երևի հարմար չեն գտել, որ մի քիչ ավելի նրբանկատ են եղել, կնոջ տարիքը չեն ուզեցել շեշտել, դե ես բարդույթներ չունեմ, ոչինչ, ես համաձայն եմ լինել տարիքով մեծը և վարել, դա դժվար չէ, սակայն մինչ նիստը սկսելը ես ճիշտ ասած կուզենայի, քանի որ մենք երկար աշխատելու ենք, ամենամեծ ինչ-որ մի որոշակի ժամանակ միասին աշխատելու ենք, վատ չէր լինի ըստ իս, մենք ծանոթանայինք, նու նախ ես կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի պրոֆեսոր եմ, ազգանունս ես Չուբարյան Անահիտ, և ես կուզենայի ծանոթանալ միգուցե բոլորը այդ ցանկությունը կունենային, միգուցե դուք շատերը իրար ճանաչում եք, ես նայում եմ, մեծ մասին չեմ ճանաչում, և վատ չէ լինի, եթե ես մի հատ ընթերցեի ազգանունները, և եթե կարելի է յուրաքանչյուր ուղղակի վեր կենար, և մենք ծանոթանանք ով է, սկսում եմ, հա, շատ ներողություն, այստեղ ազգանունները միայն ազգանուններ են, և անունների առաջին տառն է, ես փորձել եմ տարբեր սայտերից, կրկին ավելի լավ ինֆորմացիա չեմ ստացել, և դա շատ երկար կլիներ, պետք է ստիպված միայն ազգանունները ասեմ, բայց առաջինը Անդրեասյան Ժաննան, ուղղակի ծանոթ եմ հեռուստատեսությունից, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալ, երևի ճանաչում եք, եթե կարելի է, Ա. Մարտիրոսյան, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալ, շնորհակալություն, Ա. Սիմոնյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ, շնորհակալություն, Վ. Պողոսյան, բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարի տեղակալ, ներկա, շատ շնորհակալություն, Ապիտոնյան, արտաքին գործերի նախարարի տեղակալ, շնորհակալություն, Սիսերյան, փոխվարչապետի գրասենյակի ղեկավար, շնորհակալություն, Հայոցյան, ՀՀ կրթության, գիտության և այլն, գիտկոմի նախագահն է, զգում է, որ ծանոթ դեմք է, ասում եմ, ինչ կապ ունի, եղավ, շնորհակալություն, Պապիկյան, վարչապետի աշխատակազմի գործերի կառավարիչ, շնորհակալություն, Մ. Գալստյան, ՀՀ կենտրոնական բանկի նախագահ, շնորհակալություն, Գ. Հարությունյան, ակադեմիական փոխճանաչման և շարունակության ազգային տեղեկատվական կենտրոն, հիմնադրամի տնորեն, շնորհակալություն, գրված չէ, զգուշացի, ես հաճույքով կավելացնեմ, Սարգսյան Ա, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության տնորենի պաշտոնակատար, Արմեն, շնորհակալ եմ, Վ. Յակուբյան, ՀԲԸՄ-ի Հայ բարեկամության ընդհանուր միության մասնաճյուղի նախագահ, ով է, դեռ չի հասել, դնենք մինուս, գիտեք, ես երկարամյան դասախոս եմ, ես այսպես եմ սկսում հոսքերի հետ ծանոթանալը, Մուրադյան Գուրգեն, այ ճանաչում եմ, Գևորգ, Գևորգ, ներգրավություն, Գևորգ, շփոթեցի, Մետրիկա, ՍՊ հիմնադրամի համաձայնության, կավ, Ն. Կոստանյան, Կոմիտասի թանգարանի ինստիտուտ, ու շնորհակալ, ինչպես, Նիկոլայ, լավ, Արշամյան, Հայաստան համահայկական հիմնադրամի տնորեն, շնորհակալություն, և անունը, Հայկակ, շնորհակալ եմ, Նավասարդյան Հայկազը ներկա չէ,
Ա, ներկա եք։ Իմ միակ հրաշալի, այո, գերազանցի կուսանողը ժամանակին, չնայած որ արդեն պատկառելի անձնավորություն է։ Եղավ Հայկազ։ Հախումյան Արսեն, ես ճանաչում եմ մյուսները, ոչ, ուրեմն Երևանի պետական համալսանի հեռահաղորդակցության և ազնանշանների մշակման ամբիոնի պրոֆեսոր, գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ։ Նու, Չուբարյանը ես եմ, Անահիտ, հետո։ Քելյան, Երևանի պետական համալսանի աշխարհագրական և ինչպես Սարգիս, շնորհակալություն։ Խաչատրյան, Երևանի պետական համալսանի անձի հոգեբանության ամբիոնի վարիչ։ Նարինե, շնորհակալություն։ Խաչատրյան, Երևանի պետական համալսանի կառավարման և գործառության ամբիոնի վարիչ։ Կարլեն, շնորհակալություն։ Վ. Ոսկանյան, Երևանի պետական համալսանի իրանագիտության ամբիոնի վարիչ։ Այստեղ չէ, բացակա։ Մ. Սողոմոնյան, Երևանի պետական համալսանի քաղաքական ինստիտուտների և գործընթացների ամբիոնի դոցենտ, Մենուայան։ Ձեզ ճանաչում եմ, Մենուապարը, Մենուա։ Ուղղակի մինչև վերջ չէի կարդացել դրա համար, չասի։ Մ. Մալխասյան, Երևանի պետական համալսանի հայոց պատմության ամբիոնի դոցենտ։ Միքայել, շնորհակալություն։ Ա. Սողոմոնյան, պետական համալսանի եվրոպական լեզուների և հաղորդակցության ֆակուլտետի ասպիրանտ։ Ամալիա։ Այսինքն սկսվեցին ուսանողները։ Այո։ Ամալիա։ Ա. Ավթանդիլյան, Երևանի պետական համալսանի աստվածաբանության ֆակուլտետ։ Արմենուհի։ Դավիթ Հափոյանին ճանաչում եմ, այն ողբերգական իրավիճակից, երբ որ ձեռնաշղթաներով տանում էին Դավիթը։ Ես այս կապակցությամբ ուղղակի ուզում էի ասել, գիտեք ինչ, հարկադրողները գոյատևում են, մինչև կան հնազանդները, իսկ մենք պետք է ցույց տանք, որ մենք այնքան էլ հնազանդ մարմին չենք։ Եվ տակ Դավիթին ճանաչում եմ, բայց հերակա, հերուստատեսությամբ։ Հովանեսյան, Երևան պետական համալսան ռադիոֆիզիկայի ֆակուլտետի ասպիրանտ։ Բաբկեն։ Աբաջան, Երևանի Խաչիկ, միջազգային հարաբերություններից, Հակոբյան, տնտեսագիտության կառավարման ֆակուլտետ։ Ես եմ Շուլի Հակոբյան։ Շուլի։ Լի։ Շուլի։ Պողոսյան։ Արշակ Պողոսյանը, ես դա Արշակ Պողոսյանը, բացակա է։ Ոյ, Վարդումյան։ Հասմիկ, կենսաբանություն։ Եվ վերջ, եվ վերջ, այս 32-ից 27-ը ընդամենը, չէ, իստվում էր 3 հոգի էր բացակա։ Ոնց 5։ Պարոն Հախումյանը, պարոն Հախումյանը ներկա է։ Հախումյանը ներկա է։ Չի ստորագրել, մոտեցեք, չէ, ես 3 հոգու եմ բացակա դրել, այնպես որ միևնույն է քվորում ունենք։ Արավելիվս, Յակոբյան, Հայաստանի մասնաճյուղի նախագահ, Հայաստանյան, տակ, ձեր անունը կարելի է։ Վազգեն Յակոբյան։ Վազգեն։ Լավ, այսքանը ավարտեցին, գիտեք մենք այսօր ունենք հուրակարգ, պետք է հաստատենք, բայց ինչ մինչ այդ ինձ մի հարց հուշեցին,
Պանը նանում է, որ լրագրողներ կան հավաքված դրսում, մենք կարող ենք որոշել կամ թույլատրել, այսինքն բաց նիստանել, կամ ոչ, երևի բաց քյարկությամբ դա պետք է արվի, ինչպիսի առաջարկներ կան, խնդրեմ. Կներեք, բարետատան, բարետի որոշումով կարծեմ առավելակվին թիվը 40-ը սահմանված, եթե մենք տեղ 30-ից ավելենք, ես առաջարկում եմ փակ նիստ անցկացնենք։ Ով էր անցկացնենք, ով էր ես խոսում, դուք ասեցիք բաց, հետո ասեցիք փակ։ Չէ։ Աղ Սողոմոնյանը ասեց բաց, խնդրեմ Դավիթ։ Շնորհակալ եմ, ես առաջարկում եմ հարգելով պարետի որոշումը և հարգելով ներկաներին, խնդրենք ներկաներից, որ իրենց աշխատասենյակում շարունակեն նայն հետևեն նիստին, դրա փոխարեն լրագրողներին թույլ տանք ներկա գտնում են, որովհետև թափանցիկությունը կարծում եմ շատ է։ Այստեղ ներկաներ, բացի ոչ անդամներին, ոչ անդամներ, կան նաև ոչ անդամներ, այո, հա, այդքանով եւ կպահենք պարետի որոշումը և թույլ կտանք լրագրողների մուտքը միաժամանակ չզրկիներողություն, միաժամանակ չզրկելով ներկաներին հետևել նիստի ընթացքին հնարավորությունից։ Ну, եղավ 3 առաջարկ, բայց փաստորեն առաջին ու երրորդը համընկնում են, կարծես թե։ Առաջինը բաց, երկրորդը փակ, և երրորդը բաց, բայց որոշակի սահմանափակումներով, խնդրելով ոչ անդամներին ազատել և երևի մի տասը։ Դու խնդրեք, ինչպես? Բաց պրեսայի համար։ Ներողություն, մենք տեղեկություն ունենք, քանի լրագրող է ուզում ներս գալ։ Ես հենց հետ է դրա մասին էի ուզում ասել, ըստ երևույթին մենք 10-ից ոչ ավել պետք է թույլ տանք։ Իսկ ինչպես ենք ընտրելու և այստեղ կարող է լրացուցիչ դժգոհություն առաջացնել, որ որոշ լրատվամիջոցների թույլ տանք ներս գալ, մյուսներին ոչ։ Ես առաջարկում եմ միանման մոտեցում ունենալ լրատվամիջոցների նկատմամբ, որպեսզի հավելյալ շահարկումների տեղիք չտանք։ Այսինքն հասկանալ, քանի լրագրողի մասին ենք խոսում, և եթե կարող ենք ապահովել, ապա ապահովենք, եթե ոչ, ոչ։ Խնդրում եմ ճշտեք, ես ճիշտ ասած ներքևում տեսա 10 չկարել նույնիսկ։ Նրանք հավաքված սպասում էին, իրենց ներս չէին թողնում, ինձ թվում է 10-ից ավել այնտեղ մարդ չկար։ Թող պարզեն, ճշտեն, և մենք գանք համաձայնության։ Եթե թույլ կտաք։ Խնդրեմ։ Ինչու՞ բան։ Խնդրեմ, խնդրեմ։ Խնդիրը հետևյալն է, եթե նույնիսկ 10-ից ավել են, մենք տարանք տարբերակ ապահովենք, այդ ժամանակ, որ Երևանի պետական համալսարանի լրատվական վարչությունը հեռարձակումը ապահովի, այն մյուսները ուղղակի այդ նույն հեռարձակումը մյուսներով տեխնիկապես, եթե դա իհարկե հնարավոր է, իրանք պայքի բաժանեն։ Հա, մի մասը լսի ինչ որ տեղ։ Այն նկատեմ, եթե հնարավորություն ենք, չեմ ուզում փակել այդ առումով, որ լրատվական բաժինը նույն ձև հեռարձակումը ապահովում է, ուղղակի կամերաների հարցն է այդ ժամանակ գալիս, թե այդ կամերաները ստեղ դրած են, թե չէ, եթե պարզվի, որ 10-ից ավել են, եթե պարզվի, որ 8-ից քիչ են, ապա… Գիտեի, ուղղակի այդ ենթադրում էի։ Լավ, հիմա կգա, տեսնենք, քանի հոգի են։ Խնդրեմ։ Մինչ այդ ուղղակի հասկանանք այդ քվորումով, ես ինչքան հասկացա, 32 անդամից 2 հոգին է, որ բացակայում, այսինքն 30 խորթի անդամ ունենք, և որն այն մինիմալ աշխատակազմը, որ այսպես թե այնպես պետք է լինի, որ 40-ի տարբերությունը հասկանանք, ուղղակի թե կարելի է, միջև ճշտում են, մենք էլ ճշտենք, քանի հոգի այստեղ պետք է պարտադիր լինի, որ կարողանանք որոշում կազմել։ Եթե 30-ն ենք մենք անդամներս, բայց լրատվական ծառայությունը ԵՊՀ-ի դիցուկ այստեղ է, պետք է լինի, չէ՞, սենց հաշվենք, էլի, քանի հոգի է, որ պետք է լրատվական ծառայ։ Խնդրեմ։ Վարման կարգով սահմանված չի խորհրդի անդամներից բացի, ովքեր պետք է լինեն, էլի, այսինքն հստակ այդպես ֆիքսված չի հոգաբարձների խորհրդի աշխատակարգում, որ պետք է այս մարդիկ լինեն կամ չլինեն։ Խորհրդի անդամների մասով է միայն, էլի, ֆիքսած, այսինքն այդպես նախապես սահմանված որևէ բան չի։ Այստեղ ընդհանրապես պարետի որոշման հարցն է, ոչ թե խորհրդի։ Իհարկե, խորհուրդը նման սահմանափակումներ չունի իր
Ես երեք իմացել եմ, որ ես տարիքով ամենամեծն եմ, ստիպված նստել կարդացել եմ, ուշադիր, բոլոր կետերը։ Երեք են, հինգ են, մեզ մոտ հինգ հոգի է։ Արդեն ունենք 42 ներկա, դահլիճում 42 ներկա մարդ կա։ 42 ներկա մարդ կա, 30 պլուս 5-ը պետք է տար 35, սովորական թվաբանություն է։ Նա… Ես առաջարկում եմ մի քանի հոգի դուրս գա, ովքեր որ… Խորհրդի անդամներից։ Ներքևում ունենք մոտավորապես 11 տեսախցիկ և 23 ծրագիր։ Օ՜, չէ, ուղղակի չեն կարող այդ բոլորին… Կարող եմ միանալ։ Խնդրեմ։ Լավ, այսպես խոսեմ, ինչ են ունենք։ Իսկ եթե առաջարկենք, որ լրագրողները միայն տեսախցիկները տեղադրեն, որտեղ միևնույնը իրենք առցանց հեռարձակում են ապահովում, այսինքն թե օպերատորները միացնեն, այդ խնդիրը կարող ենք չունենալ, իրենք ուղղակի պարբերաբար կստուգեն առցանց հեռարձակում է, թե ոչ, իրենք դահլիճում ներկա չեն լինի։ Այսինքն օպերատորները միացնեն ու իրենք էլ գնան, թե տեսախցիկները ֆիքսվում են ու նիստը առցանց հեռարձակում է, չգիտեմ, միակ տարբերակը, որ մտածում եմ, դա է այս բանը։ Եթե կա 11 տեսախցիկ ու 11 մեկական օպերատոր կամ լրագրող մոտենա տեսախցիկով, կարծում եմ, խնդիրը կլուծվի։ Մեկական, էլի մի քիչ շատ է լինում։ Ինչպես։ Եկեքերտով դնենք քվեարկության, էլի առաջարկությունը, թե սենց կարան գնանք ու առաջելնի, իրականում խնդրում եմ դնել քվեարկության, ես կհաղում եմ պարոն Աբաջանի առաջարկին, եթե տեխնիկապես հնարավոր է իրանք դնել, իրանք ստեղ չլինեն, ապա խնդրենք խորհրդի ոչ անդամներին ուղղակի դուրս գալ, տեխնիկապես թող կամերաները ստեղ լինեն, մի հոգի ինքը ապահովի է դրանց տեխնիկական աշխատանքը և շարունակենք աշխատանքը։ Երևի հենց միայն այս վերջինը պետք է դնեմ քվեարկության, որովհետև մյուսները ինստինկտյան դուրս են գալիս արդեն, նու փակը դուրս է գալիս երկուսից, նու դնենք քվեարկության այս վերջին առաջարկը, հա, փորձենք մի քիչ նեղվածքով, միգուցե լուսամուտներն էլ բացեն, այնքան էլ սարսափելի չլինի։ Ով է համաձայն այս վերջին առաջարկին, բերեն տեսախցիկները դնեն, դուք հարց, էլի, ախ, կողվ եք քվեարկում, և մեկական լրագրող, թե օպերատորը, ով պետք է մնա, իրենք թող որոշեն, ամեն մի տեսախցիկի հետ մի հոգի։ Ամեն մեկի հետ չէ, մի հոգին իրականում կարա տեսախցիկներին հետևի, տենց խնդիր իրենք չունեն։ Ուրեմն փակ կարեն քվեարկությունը, ի՞նչ է նշանակում, չեն համաձայնվի։ Մի հոգով տարբարետական պարետի որոշումը ոչինչ, մի հոգով, բոլորիս դրա համար չեն տուգանի, ինձ թվում է։ Տուգանելու հարցը չի էլ, ես եկեք լուծում գտնենք, որևէ մեկս դեմ չի, որ այստեղ բաց լինի, հեռարձակեն և այլն, բայց եկեք ապահովենք այն պայմանները, որ որևէ որոշում չխախտենք։ Ինչպես եք առաջարկում, 11-ից 10-ին ո՞նց ընտրենք։ Եթե տեխնիկապես կարող են թողնել տեսախցիկները և գնալ, եկեք առաջարկենք, եթե լրագրողները համաձայն են, ուղղակի նաև մի փոքր արագ կազմակերպենք դա։ Ես դեմ չեմ, եթե հնարավոր է։ Հավ, դնենք քվեարկության, դնենք քվեարկության այս վերջինը, հա՞, ովքեր են համաձայն, խնդրում եմ այդ դեպքում ձեռք բարձրացնել։ Մեծամասնություններ, մեծամասնությունը ես նույնիսկ իմաց չգտա հաշվել ձայների քանակը։ Մյուսների իրենից։
Կարծես թե մենք եկանք համաձայնության, մնում է իրանց։ Ես նշում եմ, որ բոլոր 11 տեսախցիկները մեկական օպերատորներով փոխվելներ։ Չէ։ Ոչ, առանց օպերատորների։ Միացնում են, գնում են։ Կամ մի հոգի բաշխանում են երկու դասը, բաշխանալով տարեսի եթե մնացածը վերցնում են։ Այդ երկու Իսկ կներեք հարց, կարող ենք տեղափոխվել մեծ դահլիճ, տեխնիկապես դա հնարավոր է, այս դեպքում եմ վերևի հարկում մակերեսի հետ կապված, եթե նույնիսկ որպեսզի տարածությունը պահպանենք սոցիալական, հա, բայց 40-ն էլ է հստակ, ես չգիտեմ, հա, 40-ը սահմանափակում է, ինչքան ուզում եք մեծ պահպանեք, ցավոք Խնդրեմ։ Ներողություն, թե ինչու բան, ուղղակի քանի դեռ հարցը ճշտում է, ես վարման կարգի հետ կապված մի հարց ունեմ, եթե կարելի է նստած ասեմ։ Իհարկե։ Ես ծանոթությունը ստանալուց հետո նամակ եմ պատասխանել, ուղղակի նամակին պատասխան չեմ ստացել, հիմա ուզում եի հասկանալ, քանի որ ըստ հոգավարձությունների խորհրդի աշխատակարգի նախագահողը դուք եք, իսկ այդ դեպքում կազմակերպում են իստը նախագահողը և քարտուղարում է ամենակրտսեր անդամ, ինչև իստը չգիտեի, որ ամենակրտսեր անդամը Խաչիկն է Աբաջան, ես ուղղակի նամակը կարդամ, եթե ուղղակի որ պատասխանը չի եղել, թե չէ չի կարդալ։ Ո՞ւմ եք ուղել նամակը։ Ես հենց դրա համար եմ ուզում կարդալ, որովհետև չգիտեմ ումից է եկել։ Չգիտեք ումից է, բայց ո՞ւմ եք ուղել։ Նամակը բոլորը ստացել են, որևէ մեկին նշված չի եղել, ով է նամակ։ Ես օրինակ չեմ ստացել։ Ես ստացել եմ ու նշված չի եղել ում անունից է գալիս, նշված է։ Ահա, դուք ձեր նամակը ստացել եք։ Ես չէ, իմ նամակը չէ։ Ես ստացել եմ YSU Board of Trustees գրվածքով, այդպես ստորագրված, այդպես ասած էլի, նամակ։ Ես ուղղակի կարդամ, բարև ձեզ հարգելի YSU Board of Trustees, իմ պատասխանն է ուղղակի։ Շնորհակալություն տեղեկացման համար։ Տեղեկացնում եմ ձեզ, որ ձեր ծանոթությունը անվանական չէ, ոչ ծանոթողի անունն եք նշել, ոչ էլ ծանոթողի։ Սա ծանոթություն չի կարող համարվել։ Համաձայն ԵՊ հոգաբարձությունների խորհրդի աշխատակարգի 3-րդ կետի 12-րդ ենթակետի հոգաբարձությունների խորհրդի նիստի հրավիրման և օրակարգի մասին խորհրդի քարտուղարը խորհրդի անդամներին տեղեկացնում է առնվազն 5 օր առաջ գրավոր ծանոթությամբ։ Նույնը սահմանված է նաև հոգաբարձությունների աշխատակարգի 2-րդ կետի 10-րդ ենթակետով։ Եթե նոր գումարման հոգաբարձությունների խորհուրդ չէ, ծանոթությունը պետք է իրականացնի օրինական ընտրված հոգաբարձությունների խորհրդի քարտուղարը։ Եթե անգամ նա ներկայացված չէ հոգաբարձությունների խորհրդի կազմում, արդեն ընդգրկված նոր ներկայացված հոգաբարձությունների խորհրդում արդեն ընդգրկված չէ անգամ։ Սակայն սա արդեն երկրորդ գումարման հոգաբարձությունների խորհուրդն է, հետևաբար աշխատակարգի 3-րդ կետի 8-րդ ենթակետի համաձայն նիստը պետք է քարտուղարեր խորհրդի ամենակրտսեր անդամը։ Ես նամակում նշել էի, չգիտեմ թե ով է, հիմա արդեն գիտեմ։ Իսկ ծանոթությունն էլ պիտի գար իր անունից, բայց անվանական չի եղել ծանոթությունը։ Քանի որ սա երկրորդ գումարման հոգաբարձությունների խորհուրդն է, հոգաբարձությունների խորհրդի թիվ 19-ը նիստ ձևակերպումը սխալ է, նամակը այդպես է եկել։ Պետք է գրել Երևանի պետական համալսարանի հիմնադրամի երկրորդ գումարման հոգաբարձությունների խորհրդի թիվ 1 նիստ։ Եվ վերջում ուղղակի նշել է, ես այս ամենն ասում եմ ոչ թե սխալ ցույց տալու համար, այլ հոգաբարձությունների խորհրդի գործնեության լեգիտիմ ընթացակարգը հուշելու եւ ապահովելու համար, քանի որ վերջին հաշվով 4 տարի դա ես եմ կազմակերպել նախկին։ Եթե թույլ կտաք, ես պատասխանեմ, հա։ Այո։ Պարոն Մարխասյան, շնորհակալություն ձեր նամակի համար։ YSU Board of Trustees-ը դա անցած հոգաբարձությունների խորհրդից եւ դրանից առաջ դա չեմ սխալվում, գնացող Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի օֆիցիալ էլեկտրոնային postne նամակը գրել ենք ես եւ նախկին քարտուղարը, դուք ճիշտ եք, որ ձևակերպումները, որոնք որ ասում եք, որ պետք է կազմակերպի քարտուղարը, սակայն խնդիրը նրանում է, որ մեկնաբանությունը արդեն թե նոր նիստի քարտուղարը պետք կարներ, թե դեռևս հինը, քանի որ միարժեք նմանակի նկարագրություն չկար, ապա ես եւ պարոն Գրիգոր Հայրապետյան ուղղակի առանց անունի ենք դա կազմակերպել եւ ուղարկել, եթե դա ինչ-որ խնդիր առաջացնում, ներողություն, սրանից հետո կպահենք 19-ի եւ 2-րդի մասով երևի տեխնիկական խնդիր ա եղել, համենայնպես որ մնացել է 19-ը, ընդունում եմ ձեր նկատողությունը։ Ա, ես էլ ճիշտ եմ, գրավորի մասով ես կներեք մատ բան ասեմ, էլի գրավորի մասով իրականում այդ հարցը գալիս է օրենսդրականից եւ հետո շարունակվել է, օրենքները որպես այդպեսին ընդունվել են 90-ականներին դեռևս, և էլեկտրոնային մելը չեմ ընդունել որպես
գրավոր ծանուցում ինձ թվում է ամենայն դեպս այս պահին տրամաբանական չի լինի այլևս, եթե նաև իրավական տեսակետից շուտվանից էլեկտրոնային ծանուցումը որևոր հաստատվում է, որ իրանք ստացել են, ընդառվում է որպես գրավոր ծանուցում։ Շնորհակալություն, ուղղակի ուզում եմ իրավիճակը մեկնաբանել։ Շնորհակալություն, դուք բան ունեք պատասխան։ Շնորհակալություն, պարզաբանում եմ։ Ուրիշ հարցեր ունենք, միջև լրագրողների հարցերը լուծվեն։ Մենք իրավունք չունենք, գոնե առանց լրագրողների օրակարգը հաստատել կամ չհաստատել։ Ունենք, եկեք այդ դեպքում պարապ չմնանք։ Եկեք այդ որոշումը անենք նոր, հա, որպեսի շահարկումներից ձեզ մնանք, որոշենք լրագրողներին ինչ պատասխան ենք տալիս, հետո նոր առաջին։ Դես, արդեն մենք որոշել ենք, տեսնենք նրանք ինչ են ասում։ Ես ուզում եք, լավ, սպասենք լրագրողներին ուրեմն։ Ես մի հարց կարելի է տամ պարոն Մուրադյանին, քանի որ տենց հարցերը չի քննարկում էլի, հետաքրքիր է, որ նախորդ գումարման, ու նախորդ ասելով, երբ որ 18 թվականից, 19 թվականից արդեն դուք էիք նախագահում, այդ առաջին իստի օրակարգը մեզ ով էր ուղարկել, որ նույն մեյլով, ձեզ նախորդող նախագահան Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն էր նախկին։ Ինձ ուղարկել է պարոն Մալխասյանը, եթե չեմ սխալվում, նախորդ մի բանի քարտուղարը, նախորդ խորհրդի քարտուղարը։ Մի ասեմ, հա, ինչ պատասխան ստացա ներքևում, լրագրողները ասացին, որ իրենք այդպես չեն կարող տեսախցիկներ թողնել, որ իրենք նկարեն, այսինքն բոլորը պիտի գան, ես առաջարկեցի մեր երկրորդ տարբերակը, որ մեկ հոգի հեռարձակի մյուսները իրենց օգտվեն, այդ տարբերակը ևս չընդունվեց, իրենք ունեն առաջարկ, որ իրենք գոնե միջանցքում տեսախցիկներ տեղադրեն ու այնտեղից հետևեն ընթացքին, ես ասացի, որ դրա վերաբերյալ կտեղեկացնենք հավելյալ, եթե որոշենք նոր իրենց ցույց տանք։ Դներեք, չհասկացա, ինչպես միջանցք։ Իրենք, այսինքն մեր երկու առաջարկները, որ տեսախցիկները թողնեն, հրաժարվեցին։ Ես հասկացա, վերջինը։ Վերջին առաջարկը, որ իրենք միջանցքում, այսինքն 5-րդ հարկի միջանցքում տեղադրեն տեսախցիկները եւ այդտեղից հետևեն նիստի ընթացքին, ես տեղեկացրեցի, որ միևնույն է, դուք նիստին հասանելիություն չեք ունենա, որովհետեւ նախասրահից ուրեմն հետո է դահլիճը։ Իրենց առաջարկը միայն դա է, որտեղ ասին երկու տարբերակն են մեզ համար արդյունավետ չեն։ Բայց երրորդը իրանց է իրագործելի չէ։ Մենք նման իրավասություն նույնիսկ չունենք, եթե իրանք ուզում են բարձրան միջանցք, թող բարձրան միջանցք, ով է իրանց սահմանափակում, չեմ հասկանում։ Խնդրեմ։ Դե արդեն ստիպած ենք լինելու մերժել։ Իսկ մի առաջարկ էլ, միգուցե այս ապակից ինքոմ ինչա, որ կարող է գան այդ ապակուց ինքոմ նկարեն։ Չէ, դա տեսանելի չի, ինչքան գիտեմ։ Միթե դուք այնտեղ երբեք չեք եղել, Դավիթ։ Մյուս կողմում չեք եղել։ Չէ, չեմ թե, չգիտեմ, խնդրեմ Տիկին Անդրեասյան։ Ես ճիշտ եմ հասկանում, որ բուհի լրատվական ծառայությունը ամբողջ ընթացքը տեսագրում է։ Այո։ Եթե մենք որևէ խնդիր չունենք, կարող ենք հետագայում այդ տեսագրությունը ուղղակի հասանելի դարձնել, եկեք ուրեմն այսպիսով, որտեվ հակառակ պարագայում խորհրդի իր աշխատանքները չի կարող սկսել մեր օրակարգային հարցը լրատվամիջոցների այդպես թողնել, դուրս թողնելը չի էլի, առաջարկում եմ որևէ որոշում կայացնենք, եթե միևնույն է այս նյութը լինելու է եւ հասանելի է, կարող ենք դա հասանելի դարձնել հանրությանը նաեւ խորհրդի որոշմամբ։ Այնպես որ առաջարկում եմ ուղղակի, եթե մտահոգությունը այն է, որ խորհրդում քննարկումը լինի հանրությանը հասանելի, մենք կարող ենք դա տեխնիկապես ապահովել լրատվական ծառայության միջոցով։ Իդեալ է, մենք արդեն ստիպված ենք երևի այդպես վարվել, որովհետև ուրիշ ոչ որևէ առաջարկ իրենք չընդունեցին, իրենց հնարավոր չէ, մնում է միայն դա երևի, ով է համաձայն Տիկին Անդրեասյանի որոշմանը, առաջարկին, ուզած չուզած, հա, ոմանք իսկ ովքեր են դեմ, հա, ախ ձեռը պահեք։ Եվ հաշվենք էլի, որ… Չէ, դե ձեռը պահեն, դեմ չեն։ Ձայները հետո արձանագրվելու են, ուստի կարևոր։ Խնդրեմ։ Ես ուղղակի խնդրում եմ, ով որ դեմ է, եթե կարելի է, թող նաև ասի, ինչ է ինքը առաջարկում, էլի, կարծես թե… Կարծես թե դեմ չունեն, ձեռը պահեն։ Հա, չէ, դիցուք, ձեռը պահեն։ Դա շատ հաճելի է, ասել դեմ եմ, ու… Եթե մեկ անգամ էլ կկրակենք, ովքեր էին կողմ, որ արագ հաշվենք։ Ասնի իննը կող։ Ովքեր են դեմ։ Ձեռը պահ։ Նացածը ձեռը պահ։
Ուրեմն մենք պետք է անցնենք օրակարգի հաստատմանը, բայց Սողոմոնյանը ուներ որոշակի առաջարկ։ Երևի առաջարկը լսենք, հետո կհաստատենք։ Քանի որ առաջարկը պետք է հնչի, պետք է լինի հիմնավորված, օրակարգի մեջ կատարել փոփոխություն, ընդգրկել հարց, ապա ես խնդրում եմ ձեր համբերությունը մոտ 3 րոպե լսելու առաջարկի հիմնավորումը։ Ընդհանուր գաղափարն ասեմ առաջարկի, ես առաջարկում եմ, որ հոգաբարձուների սույն խորհրդի երկու անդամի լիազորությունների դադարեցման հարց ընդգրկվի օրակարգում, որովհետև ըստ իմ կողմից բերվող հիմնավորման կան այդ անդամների նշանակման և նրանց գործունեության հետ կապված խնդիրներ, իրավական բնույթի խնդիրներ, և ըստ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի դրույթների, եթե խորհրդի որևէ անդամի, անգամ մեկ անդամի նշանակման հետ կապված իրավական հիմքի պրոբլեմ կա, խախտում կա, ապա ամբողջ խորհրդի գործունեությունը, խորհրդի կայացրած որոշումները առ ոչինչ է համարվում։ Այսպես խորհրդի որոշ անդամների նշանակման ու գործունեության հետ կապված առկա են ԵՊՀ կանոնադրության, հոգաբարձուների խորհրդի աշխատակարգի դրույթների խախտումներ, ըստ իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի, քաղաքացիական օրենսգրքի դրույթների, նույնիսկ մեկ անդամի նշանակման իրավական հիմքի խախտումը առ ոչինչ է դարձնում խորհրդի ցանկացած որոշում։ Պարոն Վահան Պապիկյանը, հոգաբարձուների խորհրդի անդամ է նշանակվել հիմնադրի կողմից, որպես պետական պաշտոնյա, զբաղեցնելով կառավարության գործերի կառավարչի պաշտոնը, համաձայն հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասի, պետական պաշտոնները դասակարգվում են տեսակների՝ քաղաքական, վարչական, ինքնավար և հայեցողական։ Օրենքի հաջորդ հոդվածները ըստ այդ մանրամասն թվարկում են, թե որ պաշտոններն են համապատասխանաբար քաղաքական, վարչական, ինքնավար և հայեցողական։ Այդ պաշտոններից ոչ մեկի մեջ չի ընդգրկվում վարչապետի աշխատակազմի գործերի կառավարչի պաշտոնը։ Այն կարող է համարվել պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձ, որովհետև պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքը հստակ տարբերակում է այդ երկու խումբ պաշտոնները։ Սա կարելի է դիտարկել նաև այն տեսանկյունից, որ նախկինում հանրային ծառայության մասին օրենքը օգտագործում էր բարձրաստիճան պաշտոնատար անձ հասկացողությունը, որը ներկայումս փաստորեն փոխարինվել է պետական պաշտոնատար անձ հասկացողությամբ, բայց քանի որ բարձրաստիճան պաշտոնատար անձին գործող օրենսդրությամբ ամբողջությամբ համարվել են հանրային ծառայողներ, ուստի գործող օրենսդրությունը տարբերակում է դրել պետական պաշտոն ունեցող հանրային ծառայողների մի կողմից և պետական ծառայության պաշտոն զբաղեցնող հանրային ծառայողի միջև մյուս կողմից, քանի որ ըստ պաշտոնի հանրային ծառայության բարձր պաշտոն զբաղեցնողների համար առկա են ավելի խիստ սահմանափակումներ և այլ կարգավորումներ։ Ուստի այս համատեքստում ԵՊՀ կանոնադրության մեջ օգտագործված պետական պաշտոն հասկացությունը պետք է կիրառվեր գործող օրենսդրության նորմերի հիման վրա, այլ ոչ թե կամայականորեն։ Երկրորդ, Գևորգ Մուրադյանը։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս խորհրդում անդամ է նշանակվել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի կողմից, որպես տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ կամ համալսարանի հետ համագործակցող գործատու, ընդ որում Գևորգ Մուրադյանը այդ կարգավիճակում առաջադրվել է, լինելով մեր հասարակության շրջանում բոլորովին անհայտ Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր։ Հարգելի գործընկերներ, փորձենք հասկանալ Մետրիկա ՍՊ-ի ճանաչվածությունը և Գևորգ Մուրադյանի բիզնեսի ոլորտում կայացվածության աստիճանը։ Մարդու գործունեությունը որոշվում է իր նախապատվություններով։ Նախ Գևորգ Մուրադյանը մինչև 2018 թվականի գարունը չի զբաղվել տնտեսական գործունեությամբ, զբաղեցրել է պետական պաշտոն։ 2017 թվի խորհրդարանական ընտրություններում ընդգրկված է եղել ՀՀԿ համամասնական ցուցակում փաստորեն ակտիվ քաղաքականության հայտ ներկայացնելով, և այդպիսով նա գործունեությամբ տնտեսական չի զբաղվել և չէր կարող զբաղվել, որովհետև ձեռնարկատիրական գործունեությունը անհամատեղելի է պետական պաշտոնի հետ։
Եվ երկրորդ, չնայած իմ համար ջանքերին, եւ ես համոզված եմ, որ խորհրդի մյուս անդամներից եւս մարդիկ կլինեն, որ այդպիսի ջանքեր գործադրած կլինեն, մետրիկա ՍՊ-ի մեր երկրի տնտեսության մեջ ունեցած դերի, նրա տված տնտեսական արդյունքի վերաբերյալ ոչինչ չեմ գտել։ Այդ ՍՊ-ն իր գործունեության ծավալներով ու գրանցված արդյունքներով չի կարող համարվել ոչ ԵՊՀ գործատու, ոչ տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ։ Եթե փորձենք ինտերնետում փնտրել այդ ՍՊ-ն, ապա դրա գործունեության մասին չկա տեղեկատվություն։ Ավելի շատ նյութեր կհայտնվեն Մետրիկա ՍՊ-ն հիշատակելով հենց նրա հիմնադրի հոգաբարձուների խորհրդի նախագահ կամ անդամ դառնալու կապակցությամբ։ Այսինքն ոչ թե Մետրիկա ՍՊ-ն է հայտնի դարձրել Գևորգ Մուրադյանին, ինչի շնորհիվ նա հայտնվել է այս խորհրդում, այլ Գևորգ Մուրադյանի ԵԿՊՀ հոգաբարձուների խորհրդում հայտնվելն է հայտնի դարձրել Մետրիկա ՍՊ-ին։ Ուստի սրանով բացահայտ կերպով խախտում է ԵՊՀ կանոնադրության 31-րդ կետը։ Գևորգ Մուրադյանը, անդամակցելով ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նախորդ նիստին եւ նիլերով նրա նախագահը, չի պահպանել, ոչ միայն չի պահպանել ֆիդուցիար պատասխանատվության իր շրջանակը, այլև ակնհայտ կերպով գործել է համասահմանի շահերի դեմ։ Ֆիդուցիար պատասխանատվությունը իրավաբանության մեջ գոյություն ունեցող սկզբունք է, որը սահմանում է, որ հաստատության իրավաբանական անձի խնամակալությանը հանձնված պաշտոնյան պետք է իր գործունեության մեջ բացառապես այդ հաստատության շահերով առաջնորդվի։ Մուրադյանը, ով 2018-ի դեկտեմբերից մինչև 20 թվականի մարտը 1.5 տարի եղել է հոգաբարձուների խորհրդի նախագահը, հակառակ իր կողմից տրված խոստման մեզ նպաստ բերել համալսարանին բարեփոխումների ճանապարհով տանելու համար, ավելի ինտենսիվ անցկացնել հոգաբարձուների խորհրդի նիստերը, պարբերաբար հանդիպումներ ունենալ դասախոսների ուսանողների հետ, ոչ միայն չի կատարել համալսարանի զարգացման ուղված որևէ նշանակալի կամ ոչ նշանակալի քայլ, ոչ միայն բավարարվել է համալսարանում բարձրաստիճան պաշտոնների իր մտերիմներին նշանակել տալով, այլև ակնհայտ կերպով գործել է համալսարանի շահերի դեմ, մասնավորապես առանց հիմնավորելու, խախտելով ֆիդուցիար պատասխանատվության սահմանները, առանց համապատասխան հետազոտական հիմքերի, առաջնորդվելով բացառապես հրահանգով ու կատարելով քաղաքական պատվեր, որոշում է անցկացնել տվել փակելու ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը, սրանով հակադրվելով նաև համալսարանի գիտական խորհրդի որոշման տրամաբանությանը։ Հոգաբարձուների խորհուրդը համաձայն համալսարանի կանոնադրության եւ իր աշխատակարգի իրավասու է դադարեցնելու իր անդամի կամ անդամների լիազորությունները։ Այս դեպքում ֆիդուցիար պատասխանատվության շրջանակի խախտումը եւ նշանակման հետ կապված դրույթի խախտումը լուրջ հիմք է մի մասով Վահան Պապիկյանի եւ երկու մասով Գևորգ Մուրադյանի լիազորությունները դադարեցնելու համար։ Ուստի ելնելով վերը նշված փաստարկներից, առաջարկում եմ Տիկին Չուբարյան օրակարգում մինչեւ նախագահի ընտրության հարցը ընդգրկել Վահան Պապիկյանի եւ Գևորգ Մուրադյանի լիազորությունների դադարեցման հարցը։ Շնորհակալություն։ Եղա, լսեցի։ Մեկը ես ճիշտ ասած առաջինը հասկացա, երկրորդը այնքան էլ չհասկացա։ Առաջինի հիմնավորումը կարծես օրենքներն էին, իսկ պարոն Մուրադյանի դա ոնց որ օրենքները չէին, այլ ինչ որ այլ դիտողություններ էր։ Այդպիսի առաջ Ա ինչպես Գիտեք, ես որպես մաթեմատիկոս սովորել եմ ճշգրիտ, ես չուտեմ, ուղղակի ես իմ կարծիքը հայտնեցի։ Եթե առաջինը ես ճշգրտորեն հասկացա խախտումը ինչու՞մ է, երկրորդը չհասկացա։ Եթե թույլ կտաք, ես պարոն Սողոմոնյանի կարծիքին, քանի որ նաև իմ մասով հնչեց երկու մեկնաբանություն տամ, հետո արդեն օրակարգում խնդրեմ, եթե պարոն Պապիկյանը ինչ-որ նկատառումներ չունի, դնել օրակարգում հարցը ընդգրկել չընդգրկելու խնդիրը։ Նախ պարոն Սողոմոնյանը բոլոր հարցերը, որոնք որ բարձրացրեց, դա իր կարծիքն է, միգուցե նաև այլ մարդկանց կարծիքի մասին է խոսքը։ Ինչ վերաբերվում է Մետրիկա ՍՊ-ի կամ ոչ Մետրիկա ՍՊ-ին, հա, եթե ես չեմ սխալվում, գործունեության մասին են ինչ-որ խոսում է կրթական և տնտեսական գործունեության մասին։ Ես ուղղակի ներկայացնեմ այդ ժամանակ պարոն Սեղոմոնյանը միգուցե մինչև 16 թվականն է ուզացել իմ կենսագրությունը նայել, դրանից առաջ իրան չի հետաքրքրել, թե ես ինչով եմ զբաղվել կամ չի հիշում։ Ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը կարմիր դիպլոմով, դրանից հետո ասպիրանտուրան, իմ ամբողջ կյանքի գործնեության ընթացքում մինչև 16 թվականը զբաղվել եմ քվանտային տեխնոլոգիաներով, աշխատելով նաև Երևանի պետական համալսարանում, ասպիրանտուրայից հետո իմ գիտական գործունեությունը, որը զբաղվում էր քվանտային տեխնոլոգիաների տիրույթում, կատարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում,
Գերմանիայում, Իտալիայում եւ այլն։ Գիտական խմբեր եւ այն աշխատանքները, որոնք որ ես եւ իմ ինիցիատիվայով շատ ժամանակ տարվել են, այսօր արվում են կոնկրետ տնտեսությունում, ցավոք ոչ Հայաստանի Հանրապետության, որտեղ Հայաստանի Հանրապետությունը այդ տնտեսական զարգացման մակարդակին դեռևս չի հասել, բայց թե հանքարդյունաբերության մեջ այսպես կոչված ատոմական ինտերֆերոմետրի տեսակետից, թե լիտոգրաֆանտային լիտոգրաֆիայի մասով սարքեր, որոնք աշխատում են մեր սարքած սկզբունքների վրա, այսօր կան 2016 թվականից մինչև 18 թվականը ես եղել եմ Երևան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանի խորհրդականը և համակարգել եմ մասնավորապես կրթության և գիտության հարցերը, եւ այն բոլոր ռեֆորմները, որպես այդպիսին, որոնք սկսվել են այն ժամանակ, մի մասը սկսվել է, մի մասը չի ավարտվել դեռևս եւ շարունակվում է, էլի համակարգել եմ ես։ 18 թվականից հետո, հրաժարականից հետո մենք եկել ենք Երևանի պետական համալսարանում, նաեւ շարունակել եմ իմ գործունեությունը որպես Երևանի պետական համալսարանի հոգաբարձրների խորհրդի նախագահ։ Մնացած մենակ բոլոր մասերով ճիշտն ասած ցավում եմ նման տեսակետի համար, որովհետև բոլոր հիմնավորումները, որոնք հնչեցին որպես պարոն Սողոմոնյանի համալսարանի շահից ելնող կամ չելնող, դրանք սուբյեկտիվ են։ Իմ անձնական կարծիքով պարոն Մենա Սողոմոնյանը 16 թվականից հետո 18 թվականից հետո իր գործունեությանում նույնպես չի նպաստել Երևանի պետական համալսարանի շահին, ընդհանրապես նաև մյուս խոչընդոտ էլ դրան։ Բայց դա ընդհանրապես սուբյեկտիվ կարծիք է, որ ես ուզում չեմ ուզում հնչեցնել առանձին անդամների մասով։ Ես ուղղակի որպես մեկնաբանություն շնորհակալություն պարոն Սողոմոնյան ձեր կարծիքը հնչեցնելու համար։ Ես պարզապես նշեցի, պարոն Մուրադյան, որ դուք ներգրավել եք այս խորհրդում ոչ թե հիմք ունենալով ձեր նախորդ գործունեությունը կրթական հարցերի համակարգողի կամ գիտական գործունեությունը, դուք ներգրավել եք որպես Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր, որպես տնտեսական ոլորտի ճանաչված ներ, դուք չեք ներգրավել որպես համալսարանի համապատասխան ստորաբաժանման ներկայացուցիչ, դուք ներգրավել եք որպես տնտեսության ոլորտի ներկայացուցիչ և համալսարանի գործատու։ Այդ մասով եմ ես վիճարկել։ Դուք նույնպես հարց ունեիք, խնդրեմ։ Նախ ես ուզում եմ նշեմ, սկզբնական ձեր խոսքում նշեցի կառավարության աշխատակազմ, նախ կառավարության աշխատակազմ չկա, վարչապետի աշխատակազմը, և ես վարչապետի աշխատակազմի գործերի կառավարիչն եմ, և ես միևնույն ժամանակ համատեղության կարգով նաև նշեմ, որ աշխատում եմ շուրջ 7 տարի պետական կառավարման ակադեմիայի կառավարման ամբիոնում դոցենտ, դա զուտ ուղղակի ուզեցա նշեմ, հա, և հարցս հետևյալն է, երբ որ դրված է իմ թեկնածու իմ մոտ հարց առաջանում ձեր կողմից նշված համապատասխան մեջբերված օրենքները, երբ որ համապատասխան իրավակարգավորումով ես ինքս կհամոզվեմ, որ խախտում կա այդ օրենքներում, այսինքն օրենքին համահունչ չի եղել իմ նշանակումը, երբ որ դա ստեղ կապացուցվի, ես նոր համաձայն կլինեմ այդ որոշման հետ, բայց ձեր կողմից հնչեցվածը, հաշվի առնելով, որ ես ինքս իրավաբան չեմ, ու այս պահի դրությամբ ես չեմ կարող ձեր կողմից մեջ բերված մի քանի օրենքների մեջ բերում այս պահին նայել և դրան կարծիք տալ, հետևաբար ես պահանջում եմ համապատասխան իրավակարգավորում, որտեղ որով արգելված է իմ հոգեբարձուների խորհրդում որպես անդամ ընդգրկվելու հարցը։ Այդքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, մի քիչ խնդրեմ։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, պարոն Սողոմոնյանի կողմից լսեցինք իրավական փաստարկներ, հիմքեր, որոնք բավական հիմնավոր էին, մեջբերումներին ուղղակի, ու ես պարոն Սողոմոնյանին ճանաչում որպես համասարին դասախոս ու կարծում նրա մեջբերումները չեն կարող անհիմն լինեն, ու հավաստության վրա կասկածներ ընդհանրապես չունեմ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր մեկնաբանմանը, պարոն Պապիկյան, որ դուք ասեցիք, ես հետագայում կցանոթանամ այդ դրույթներին, և եթե հասկանամ, որ ունենք օրենքի այդ խնդիր, ես ինքնակամ դուրս կգամ, կլքեմ, հա, կազմը, ես ձեր գործողությունների վրա եք ասկաչունեմ, որ դուք մի կանեք այդ քայլին կգնաք, բայց մենք արդեն վտանգի տակ կդնենք մեր այսօրվա նիստի օրինականությունը, որովհետև եթե հաջորդ նիստում դուք
պարզվի, որ ձեր այստեղ ներկա գտնվելը որպես անդամ իրավաչափ չէ, ապա մենք ունենք այս նիստի լեգիտիմության խնդիր։ Այդ դեպքում ինչպես եք առաջարկում այդ իրավիճակում, մենք հեշտական անգամ համակերպենք այն մտքի հետ, որ համասարանի անունը պետք է շոշափվի անօրինական գործողությունների թեմայի շուրջ, հա, որ համասարանը հեշտական իր անօրինական գործողություններով աչքի ընկավ։ Ես չեմ ուզում, որ իմ մեր համասարանը այս գործողություններով աշխ։ Իսկ պարոն Մուրադյանի մասով, պարոն Մուրադյանի կենսագրության ծանոթ էինք, այդ ելույթին ծանոթ էին նախորդ նիստից, Մեծիկա ՍՊ-ի ճանաչելիության հետ կապված կիսում եմ կրկին ցավոք սրտի պարոն Սողոմոնյանի մտահոգությունները, իսկ ինչ վերաբերվում է այն գնահատականին, որ դա պարոն Սողոմոնյանի սուբյեկտիվ կարծիքն է, պարոն Մուրադյան, ցավոք սրտի ևս մեկ անգամ պետք է խոստովանենք, որ դա ոչ միայն պարոն Սողոմոնյանի սուբյեկտիվ կարծիքն է, այլ համասարանում ճնշող մեծամասնության սուբյեկտիվ կարծիքն է, որ դուք այս 1.5 տարվա ընթացքում չեք գործել հանուն բուհի շահի, թեպետև այդպես խոստացել եք ձեր առաջին նիստի առաջին նիստում, երբ որ դուք ելույթ եք ունենում որպես հոգաբարձությունների խորհրդի նախագահի թեկնածու, և դրա վառապացույցն այն է, որ դուք ձեր ուղղակի ղեկավարությամբ կազմակերպմամբ հոգաբարձությունների խորհուրդը ընդունեց մի քանի որոշումներ, մի քանի նիստ, կարծեմ, եթե չեմ սխալվում, համասարանի դեմ այսօր դատարանում շուրջ երկու տասնյակի հասնող դատական բողոքներ, դատական հայցեր, որոնցից յուրականչուրը իրենց չապով վնասում են համասարանի հեղինակությանը։ Այսքանով ուղղակի ես կուզենամ, որ մենք ավելի լուրջ վերաբերվենք և չթողնենք այս հարցը հետագային պարոն Պապիկյանի ցանկությանը և պարոն Մուրադյանի ցանկությանը, այլ տեղում որոշում կայացնենք, որպեսզի հետագայում խնդիրներ չունենանք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Տիկին Ալեոսյան։ Շնորհակալություն։ Գիտեք, ես ինքս համալսարանական եմ, ես այստեղ սովորել եմ, աշխատել եմ ավելի քան 15 տարի և հույս ունեմ, որ զբաղվածությանը ինչ-որ պահի թույլ տալու պարագայում անպայման բուհ վերադառնալու եմ, դրա համար այս ամբողջ քննարկումը հուսով եմ պիտի պահենք բուհի զարգացման, հեռանկարի և տրամաբանության մեջ, որևէ այլ շահ և նպատակ չդնելով խորհրդի յուրաքանչյուր անդամի գործունեության մեջ։ Եվ ուղղակի կուզեի պարոն Սողոմոնյան ուրեմն մեջբերել ամբողջությամբ կանոնադրության կետը և նշել, որ այստեղ ընդհանրապես ձեր ներկայացրած ուրեմն հիմնավորումները պարոն Մուրադյանի մասով չեմ կարող հիմնավոր համարել։ Ուրեմն 31 կետին եք հղում, ես կարդում եմ։ Լիազոր մարմնի կողմից հոգաբարձուների խորհրդի անդամներ են առաջադրվում կրթության, գիտության, մշակույթի և տնտեսության տարբեր ոլորտների ճանաչված ներկայացուցիչները, ինչպես նաև ԵՊՀ-ի հետ համագործակցող գործատուները։ Այսինքն, հավասարապես այն մարդիկ, որոնք առաջադրվում են լիազոր մարմնի կողմից, կարող են լինել կամ կրթության, կամ գիտության, կամ մշակույթի, կամ տնտեսության ոլորտի ներկայացուցիչներ, և այստեղ խոսքը չի գնում առանձին իրավական կառույցի մասին, այսինքն պարոն Մուրադյանի ներկայացրած որևէ ուրեմն տնտեսվարող սուբյեկտի, այլ խոսքը գնում է պարոն Մուրադյանի անձի մասին, և որտեղ մենք խոսում ենք ներկայացուցիչների մասին, մենք խոսում ենք անհատների մասին, ինչպես նաև այո այդ կետով կարող են առաջադրվել նաև գործատուներ։ Հետևաբար ես չեմ հասկանում հիմնավորումը, որ պարոն Մուրադյանի առաջադրումը այս կետի որևէ դրույթին չի համապատասխանում։ Պարոն Մուրադյանը հանդիսանում է կրթության ոլորտի ներկայացուցիչ, հանդիսանում է նաև գիտական աստիճան ունեցող մարդ և գիտական հետազոտություններով ու նաև գիտական պրոդուկտների մասին խոսեց, և այդ ամենը շատ հեշտ ստուգելի է, հետևաբար ինձ ուղղակի անհասկանալի է ձեր հիմնավորումը պարոն Մուրադյանի մասով։ Տիկին Անդրեասյան, ես ասացի իմ հիմնավորումը, եթե պարոն Մուրադյանը այդ ցուցակում, հա, որը որ հաստատվել է վարչապետի կողմից, նշված լիներ որպես, չգիտեմ, կրթության փորձագետ, որպես կրթության ոլորտը նախկինում համակարգած պաշտոնյա, հա, ես միգուցե ոչ մի բան չասեի, բայց պարոն Մուրադյանը նշվել է որպես Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր, որը ենթադրում է տնտեսության ոլորտ, նրա պատկանելությունը տնտեսության ոլորտին, Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր որպես համասարանի գործատու կամ տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ, ես այդ հիմքերն եմ վիճարկել։ Ընդհանուր, ինչպես, եթե կարելի է, էլի մի քիչ ոնց որ շատ հանրացին, դուք էլ էստեղ էլ կար, լավ, խնդրեմ,
Ես առաջարկում եմ դնենք քվեարկության ու ես բանը ավարտենք։ Քվեարկության բայց բանը նաև է, որ կարծես թե այդ երկու տեխնացությունների վերաբերյալ կարծիքները տարբեր են։ Ես ինքս իրավաբան չեմ և օրինակ պարոն Պապիկյանի հիմնավորումները ես ուղղակի չեմ կարող ոչ հերքել, ոչ հաստատել, իրավաբան չեմ, չգիտեմ այդ կետերը։ Պարոն Մուրադյանի վերաբերյալ բոլորովին այլ կարծիքի եմ, քանի որ գիտեք ինչ, ես որպես դասախոս և պարոն Մուրադյանը որպես մեզ մոտ դասավանդող դասախոս, իսկ ուսանողները ինձ միշտ ինձ հետ կիսվում են, շատ լավ դասախոս է, իրոք, այնպես որ համասանի համար օգտակար անձնավորություն է, ինչպես, հա, կարող է, բայց ես ասում եմ համասանի հետ կապի մասին եմ ուղղակի ուզում հիմնավորել և ես այնքան էլ չհասկացա այդ հիմնավորումները պարոն Մուրադյանի վերաբերյալ։ Հիմա, բայց հարցի ինչպես ենք դնում քվեարկության, մի անգամից պարոն Սողոմոնյանի առաջարկը… Կարող եմ մի բան ասել, քանի որ պարոն Սողոմոնյանը առաջարկել է օրակարգում, պարոն Սողոմոնյանը օրակարգում առաջարկել է ավելացնել երկու հարց ըստ երևույթին, պարոն Գևորգ Մուրադյանի և պարոն Պապիկյանի… Համարում եք դա երկու հարց, ես էլ եմ ենթադրում ենք իրենք տարբեր հարցեր են, հիմա ըստ կանոնադրության հոգաբարձությունների խորհրդի յուրաքանչյուր անդամ իրավունք ունի օրակարգում փոփոխությունների առաջարկ ներկայացնելու, պարոն Սողոմոնյանի կողմից հնչել է առաջարկ, հիմա մենք պետք է քվեարկենք պարոն Սողոմոնյանի առաջարկները օրակարգում ընդգրկելու հարցը։ Շատ լավ, հիմա մի րոպե էլի կան, խնդրեմ պարոն Նավասարդյան։ Չի բացառվում, որ այստեղ նստած 30 խորհրդի անդամներից որևէ մեկի մասին վաղը մյուս օրը նորից կբացահայտվի ինչ-որ մի բան, որը որ դա նա չէր կարող հանդիսանալ հոգաբարձությունների խորհրդի անդամ։ Դա չի նշանակում, որ այսօրվա նիստը, եթե մենք ոչ մի բանից տեղյակ չենք, դա անվավեր պետք կլինի նրա որոշումները։ Ես կարծում եմ, որ այսօր մենք ունենք որոշում հրաման հոգաբարձությունների խորհրդի կազմի մասին, քանի դեռ նրանք հոգաբարձությունների խորհրդի անդամներ են, մենք այս պահին չենք կարող համարել, որ մեր որոշումները սխալ կհամարվեն, առվոչինչ կհամարվեն, քանզի նորից եմ կրկնում, չի բացառվում, որ վաղը մյուս օրը կհամարվի, որ ես էլ ինչ-որ մի ՍՊ-ի հիմնադիր եմ, կարող է պատահի։ Ես ուղղակի այստեղ մտածում եմ, որ հրամանի մեջ գրված է ՍՊ-ի հիմնադիր, այն առումով, որ պաշտոններն են ուզեցել գրել, չեն գրի դասախոս, եթե նա ինչ-որ այլ տեղից է եկել։ Եվա, պարոն Հախումյան, ուզում էիք ավելացնել, դուք էլ եք ձեր բացացրել։ Ես ուզում էի ուղղակի ասեի, որ հարցերի բնույթը օրենսդրական դաշտի մեջ են, ոչ մի ուրիշ ստեղ որակի մասին չէր խոսքը, այս անձերը նրանք արժանի են, թե արժանի չեն, խոսքը գրնում է զուտ, այ ոնց որ դուք էլ նշեցիք, դուք օրենսդրական դաշտին չեք տիրապետում, ես էլ չէ, չի կարելի նման հարցը դնել քվեարկության, չի կարելի ուղղակի, քվեարկության դատարան չեն անում, դրա համար սխալ է եղել այն գլխից, որովհետև կար հասարակ մի բան, մանդատնային կոմիսիա ժամանակին, որը ստուգում էր փաստաթղթերը, բաները և տալիս էր արդեն գոնե մեզ մի հատ կտոր թուղթ կտային, որ այո, իրավունք ունես, դու անդամ ես ես խորհրդի, պարտավ գնաց, դրանից հետո խոսակցություն չէր առաջանում, դրա համար քվեարկության հարց չի դա, ես ուղղակի ուզում եմ դա ասեմ։ Խնդրեմ։ Կարծում եմ այստեղ մենք ընթացակարգի վերաբերել ինդիտողությունը, մենք ունենք առաջարկ, կարևոր չէ այդ առաջարկը քանի հոգու վերաբերյալ, երկու-երեք, թե խորհրդի բոլոր անդամների վերաբերյալ, օրակարգը ընդունել ինչպես կար, ինչպես նախորդ բաժանվելա, թե այդ հարցը լրացումով, կարծում եմ այս րոպեին դա պիտի քննարկել։ Այո։ Ես կիսում եմ պարոն Հախումյանի տեսակետը, որ խոսքը գնում է իրավական դաշտի հետ ու ցանկացած քվեարկություն, ցանկացած գործընթացի օրինականության հետ կարող է հետագայում խնդիրներ լինել, դրա համար առաջարկում եմ
որոշակի ժամկետով հետաձգել նիստը, այդ ժամանակահատվածում պարոն Պապիկյանի, պարոն Մուրադյանի առաջադրման հետ կապված, այդ պահով չեմ ասում, պարոն Մուրադյանի լրիվ ուրիշ հաշտակում է, պարոն Պապիկյանի առաջադրող կառույցի կողմից կլսենք մեկնաբանություն, իրենց իրավական հիմնավորումները կլսենք, եթե հասկանանք, որ ամեն ինչ իրավական է, 5 օրից կամ 6 օր հետո գումարենք մեր հաջորդ նիստը եւ ավելի օրինական ձեւով, ավելի հիմնավոր կան։ Սա արդեն երկրորդ առաջարկը պետք է համարել, հա՞։ Խնդրեմ, կարծում եմ, որ ոչ, ըստ հիմնադրամների մասին, իսկ համասանը հիմնադրամա, հիմնադրամները եւ համասանի, կա կարգ, օրակարգը կամ պետք է ընդունեք այնպես ինչպես կա, կամ լրացումով։ Այսինքն դա ընդհանրապես հետո նոր կարելի է մտածել, ինչպես որ կընդունվի, քվեարկությունից հետո հաջորդ քայլերը։ Պաստորեն, լրացումները այստեղ կարծես թե երկու լրացում։ Կարող ենք քվեարկության դնել արդեն, խնդրում եմ, օրակարգում ներառել, թե չներառել, հետո շարունակենք, էլի, եթե չենք ներառում, անիմաստ է այս շոուն, էլի, որտեվ սա շոու է։ Այո, շոու է։ Սա էլ իմ սուբյեկտիվ կարծիքն է, ինչպես դուք ձեր սուբյեկտիվ կարծիքը հայտնեցիք, որը շատ սուբյեկտիվ է, կներեք, ես էլ հիմա իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, շոու է։ Խնդրում եմ դնել քվեարկության, շնորհակալ եմ։ Նու, ես ճիշտ ասած կխնդրեի որակավորումներ ընդհանրապես։ Մի վարքյան ներողություն, էլ ես ուզում եմ հասկանամ ձեր ժեստը ինչ էր նշանակում։ Այս ժեստը, որ դուք ցույց տվեցիք, ինչ էր նշանակում։ Ու եւ ում էր վերաբերվում։ Իմ սուբյեկտիվ ժեստն է։ Ձեր սուբյեկտիվիզմը կարող է դրսևորել այն դեպքում, երբ որ դուք մենակ եք գտնվում։ Խնդրում եմ, էլի դրեք քվեարկության շնորհակալություն։ Ես ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ լսել ում էր վերաբերվում է։ Դավիթ, ես ձեր ձայն չտվեցի։ Ներողություն եմ խնդրում ես իղակի, ուղղակի ներողություն։ Որպես դիտողություն ասեցի, որ խնդրում եմ որակավորումներ այստեղ չլինեն։ Դուք չէ, պետք չի շարունակել։ Ես Եղավ, ես համաձայն եմ այդ դիտողությանը, ես ինքսել է այդ դիտողությունը անում եմ, ընդհանրապես որակարվորումներ միք տա, շող է թե շող չի, դա հետո կհասկանանք։ Հիմա ես դնում եմ քվեարկության հետևյալ հարցը։ Օրակարգը հաստատում ենք, հա, ուղակի լրացումով, պարոն Սողոմոնյանի լրացումով, առաջին հարցն է, երկրորդը օրակարգը հաստատում ենք առանց լրացման։ Եվ ուզում եք երրորդ, հա։ Չէ, ես նկատունեմ գուցե օրակարգային հարցերի վերաբերյալ։ Էլի են առաջարկությունները լինելու, այսինքն այս պահին մենք կարող ենք միայն քվեարկել պարոն Սողոմոնյանի առաջադրած հարցերը օրակարգում ներառել, հետո լսել այլ մեկնաբանություններ, որովհետև գուցե օրակարգային էլի հարցեր են ավելացվելու։ Լավ, լսում եմ։ Ես միշտ ընդառաջվում եմ ուսանողներին։ Շնորհակալ ենք շատ։ Ես ունեմ էլի օրակարգի հետ կապված առաջարկ։ Մենք քանի որ այսօր ընտրել ենք հոգաբարձությունների խորհրդի նախագահ, և ընտրության ժամանակ առաջնորդվելու ենք հոգաբարձությունների խորհրդի հաստատված աշխատակարգով, ես այստեղ նկատել եմ հակասություններ աշխատակարգի և Երևանի պետական համալսարանի կանոնադրության միջև։ Մասնավորապես, ուրեմն Երևանի պետական համալսարանի կանոնադրության մեջ գրված է հոգաբարձությունների խորհրդի նախագահին, ընտրում են հոգաբարձությունների խորհրդի անդամները, խորհրդի անդամների կազմից, փակագծերում բացի ուսանողության ներկայացուցիչներից, հոգաբարձությունների խորհրդի անդամների ընտանուր ձայների թվի մեծամասնությամբ, հա, այս կանոնադրությամբ է նշված, իսկ աշխատակարգով ավելացված է այն սահմանափակումը, որ չի կարող նախագահ ընտրվել նաև բուհում հաստիկային աշխատողը։ Այո, սովորողներին զուգահեռ դա է։ Իսկ հիմնադրամների մասին օրենքում նշվում է, որ հոգաբարձությունների խորհուրդը կարող է փոփոխություններ անել իր հաստատած աշխատակարգում, մինչև անգամ կանոնադրությամբ։ Բացի դրանից, այս երկու հակասությունների միջև, եթե մենք լինենք, այս հակասությունը, եթե մենք մեկնաբանենք օրենքի տրամաբանության, իրավականության տրամաբանությամբ, մենք կհասկանանք, որ կանոնադրությունը, որը հաստատվում է կառավարության կողմից, ունի ավելի մեծ իրավական կշիռ, քան աշխատակարգը։ Եվ եթե այստեղ կա հակասություններ, որը կրկին իմ համոզմամբ մնացել է համասարանի կարգավիճակը փոխելուց, երբ համասարանը պողակից վերակազմավորվեց, ուրեմն հիմնադրամի, այդ ժամանակ այս վրիպակը եղի, երևի խմբագրական վրիպակ է, որը կարող է ուղղակի ազդեցություն ունենալ այսօրվա օրակարգում ներառված հոգաբարձությունների խորհրդի նախագահի ընտրության կետի վրա, այդ պրոցեսի վրա։ Ես առաջարկում եմ նաև հոգաբարձությունների մեջ օրակարգի առաջին կետում ներառենք աշխատակարգը կանոնադրությանը համաձայնեցնելու վերաբերյալ կետ, հաստատ համաձայնեցնենք
աշխատակարգը կանոնադրությանը, դրանով հնարավորություն տանք, որպիսի նաև պրոֆեսոր դասախոսական կազմի ներկայացուցիչներ առաջադրվեն որպես հոգաբարձությունների խորհրդի նախագահ, և հետո նոր անցնենք հոգաբարձությունների խորհրդի, նաև հետո նոր անցնենք օրակարգային հաջորդ կետերին։ Շնորհակալություն։ Ես ուրինքս էլ ուսումնասիրեցի այդ ձեր ասած կետերի վրա ուշադրություն դարձրեցի։ Եթե թույլ կտաք մեկ կներեք, բայց պարզապես մի որոշումը ընդունվել է 14 թվականի նոյեմբերին, մյուսը արդեն 15 թվականի ապրիլին, այսինքն այդ մյուսը կարծես թե ունի արդեն առաջնություն։ Համենայնպես այդ հարցը կարելի է դնել, ես չգիտեմ, բայց ուղղակի այդ տարեթվերի բանը հուշում էր, որ երկրորդը պետք է լինի, երկրորդը, որը 11 թվականի, որը 15 թվականին է ընդունվել, այսինքն աշխատակարգի մասին, ոչ թե… Եթե թույլ կտաք էլ է… Մի րոպե… Կներեք, ուղղակի կառավարության իրավական ուժը բնականաբար ավելի բարձր է հոգաբարձությունների խորհրդի աշխատակարգի իրավական ուժից, դա ամսաթիվը կապ չունի։ Դուք անցյալ բանում հոգաբարձությունների խորհրդում կայիք, Դավիթ։ Այո։ Կայիք։ Այդ հարցը չեք բացել։ Չէի նկատել ուղղակի, ես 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 պրոցես։ Ախ, չէիք նկատել։ Դիկին չբարեն է թույլ կտաք էլի, քանի որ այդ հարցին, իրականում մենք անցած հոգաբարձությունների խորհրդի վերջում ռեկտորի մասնավորապես ընտրություններից նախապատրաստելու ժամանակ աշխատակարգի և կանոնակարգի վրայով գնացել ենք, այդ հարցը կար այն ժամանակ, ես ինքս իրավաբաններին այդ հարցը տվել եմ, խնդիրը առաջանում է ոչ այն տեսակետից, ինչ-որ հնչվեց պարոն Ափրանի կողմից, այլ մի քիչ այլ, իրավական խնդիրը առաջանում այն տեսակետից, եթե մենք թողում ենք, որ Երևանի պետական համալսարանի հիմնական աշխատողը լինի, որտեվ Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահը հանդիսանում է այն անձը, որը պայմանագիր է ստորագրում ռեկտորի հետ, միաժամանակ ռեկտ, այսինքն փաստացի կարելի ասել հանդիսանում ու ենթակա բառը սխալ այստեղ հնչել, բայց իրավական տեսակետից վերահսկող, միաժամանակ ռեկտորը ինքն էլ պայմանագիր ակնկում այդ նույն մարդու հետ որպես իր աշխատատու, տեղ առաջանում է շահերի բախում, և այդ է հիմնական պատճառը, որ այդ կետը ներգրավել է, և այդ կետը չի հանվել մեջից, ի սկզբանե այլ որպես այդպեսի ներառվելը չկա, հակասություն իրականում այդ առումով կանոնադրության հետ, որովհետև կանոնադրությունը նշում է, թե որ անդամները, բայց կանոնադրությունը չի նշում, որ Երևանի պետական համալսարանի մասնավորապես դասախոսական անձնակազմից առաջացած անդամները պարտադիր պետք է լինեն հիմնական աշխատողներ, իրականում իրավական տեսակետից գիտխորհուրդը կարող է առաջարկել կամայական մարդու է տրամաբանությամբ, թե հիմնական, թե ոչ հիմնական, թե նույնիսկ դրսից, և տրամաբանությունը հետ կերի ներառման վերջի վերջը կանոնում այդ շահերի բախումը չառաջացնելու մեջ, ուղղակի շահերի բախում կա տեղ։ Ես նույն, դուք էլ ունեք առաջարկներ, մի քիչ… Հա, ես ուղղակի ոչ թե այստեղ պետք է իրավական մասը վիճարկեմ կամ չվիճարկեմ, ուղղակի այստեղ ներկա անդամներից միայն ես եմ եղել այն ժամանակ խորհրդի անդամ, երբ որ հաստատվել է հոգաբարձությունների խորհրդի աշխատակարգը, և այդ հոգաբարձությունների խորհրդի աշխատակարգը հաստատելիս, ռեկտորի ընտրության կանոնակարգը հաստատելիս, առաջնորդվել են նախկինում Երևանի պետական համալսարան ՊՈԱԿ-ի համապատասխան իրավական փաստաթղթերով, դրանք կարելի ասել գրեթե պատժենվել են, և դրա համար շատ դրույթներ այնտեղ մնացել են այս հիմնադրամի պարագայում այդպես, և երբեմն աշխատանքի ընթացքում եղել են այո հակասություններ նաև հիմնադրամների մասին օրենքի հետ, սա ուղղակի իգիտություն եմ ասում, որ ոչ թե վիճարկելու ինչ-որ ասված չէ, որովհետև պարոն Մուրադյանի հիմնավորումը, ես ինքս էլ էի դրա մասին մտածել, որ այստեղ ինչ-որ հակասություն է, մեկը մյուսի ենթակա և հակառակը ենթակա, ինչ-որ կոլիզիա է ստեղծում այդ ենթակայության և ոչ ենթակայության վերաբերյալ, և ըստ էության դրա համար է, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ըստ էության Երևանի պետական համալսարանի կանոնադրության 34-րդ կետը բառացիորեն մեջբերում եմ հետևյալ ձևակերպումն ունի. հոգաբարձությունների խորհրդի նախագահին ընտրում են հոգաբարձությունների խորհրդի անդամները խորհրդի անդամների կազմից փակագծի մեջ, բացի ուսանողության ներկայացուցիչներից, այսինքն ըստ էության համալսարանի կանոնադրությամբ
միայն սահմանափակված է հոգաբարձրների խորհրդի նախագահի պաշտոնում ուսանող անդամի առաջադրվելը, այլ սահմանափակում չկա։ Հետևաբար կանոնադրությունը լինելով ավելի բարձր իրավական փաստաթուղթ, պետք է գերակայի, ու մենք այսօր աշխատակարգը ըստ էության, որը ավելի ցածր իրավական ուժ ունեցող փաստաթուղթը, պետք է համապատասխանեցնենք կանոնադրության տվյալ դրույթին։ Կներեք, բայց դուք բառացի կրկնեցիք Աֆոյան Դավիթին, նպատակը չհասկացա։ Խնդրում եմ, կրկնողություններ չլինեն։ Այս լրիվ նույնը կրկնեցիք, որին արդեն մենք ինչ-որ առարկություններ և քննարկումներ արել ենք։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես նայում եմ, որ մեր օրակարգի երրորդ հարցը հենց այդ մրցույթների գործընթացների մասին է, իսկ ըստ էության այս հիմա ինչ որ մենք քննարկում ենք, կարանք այս որպես օրակարգի երրորդ հարց քննարկենք։ Ոնց։ Նախագահի ընտրության մասին։ Նախագահին է վերաբերում, ոչ թե ռեկտորի ընտրության։ Դա 30։ Իսկ գալով, բայց եթե թույլ կտաք մի հատ նկատ առում ամեն պարագայում անեմ, որովհետև այդտեղ ավելի շատ խոսքը գնում է, որն է ավելի բարձր, ցածր իրավական ուժ ունեցող ակտ, հա, որտեղ բնականաբար այդ կանոնակարգը աշխատակարգի համար, բայց ես չլինելով իրավաբան, պատկերացնում եմ, որ մեկը մյուսին լրացնում է, այսինքն կանոնակարգը ասում է՝ դիցուք, այս սահմանների մեջ բացի ուսանողներից հնարավոր է, իսկ նա ավելի է շարունակում և ասում է, որ ինքը պետք է չլինի հիմնական աշխատող, եթե մենք սկզբունքորեն խորհուրդը ուզում է դնի քվեարկի և աշխատակարգի հետ կետը փոխի, եթե չէ, եկեք անցնենք առաջ, այսինքն այստեղ չգիտեմ, էլի նույն բանը պետք չի կրկնել, էլի հետ գալ, առաջ գալ, մեր իրավազոր, չգիտեմ, եկեք ուղղակի աշխատանքային անցնենք առաջ, ինչ որ շատ է։ Շատ է, եկեք անցնենք արդեն քվեարկության։ Նախ և առաջ եղել է, ուղարկվել է այս օրակարգը։ Հիմա մենք կարող ենք քվեարկել այսպես, ընդունում ենք օրակարգը այսպես, թե լրացումներով։ Եթե քանի որ 3-ն են, պիտի երևի ինչու 3? Դե պարոն Սողոմոնյան, ախ, բաժանեցիք Սողոմ, որ բաժանեցիք Պապիկյանը եւ Մուրադյանը բաժանեցիք։ Դե եթե հա։ Չէ, բայց հոգաբարձրների խորհրդի յուրաքանչյուր անդամ կարող է օրակարգի փոփոխությունը առաջադրել։ Մենք պարտավոր ենք դա դնել քվեարկության, այսինքն հիմա փաստացել են 3 առաջարկ։ Արդեն եղել են։ Չէ, բայց առաջարկները պիտի հերթով քվեարկենք, այսինքն պիտի սկզբում քվեարկենք պարոն Սողոմոնյանի առաջարկը ներառենք, թե ոչ, հետո մյուս, եթե դա երկու տարբեր հարց են, հետո պարոն Աֆյանի առաջարկը աշխատակարգում փոփոխություն անենք, թե ոչ, ըստ այդմ արդեն կհասկանանք օրակարգը ինչ փոփոխություններով է աճում, եթե ես ճիշտ եմ ընկալում դրամաբանությունը։ Եվ բնականաբար ճիշտ է տրամաբանությունը, որտեղ ամեն հարցի շուրջ որոշում պետք է ընդունվի, եթե հարցի շուրջ որոշում պետք է ընդունվի, դրա համար առանձին քվեարկություն պետք է լինի, կարող է օրինակ նույն նշված անձանց հետ կապված մեկի պարագայում մի անհատ հոգաբարձրների խորհրդի մի անդամ ունենա մի դիրքորոշում, մյուս անձի հետ կապված մեկ այլ դիրքորոշում, դրա համար ամեն հարց առանձին պետք է դրվի, անգամ կարող է լրիվ մերժվել, 3 հարցն էլ չմտնի օրակարգ, դա այլ հարց է, բայց առանձին պետք է քվեարկ։ Կաուրիշ առաջարկ, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք մի հարց ունենք, փոփոխությունները ընդգրկել, թե չէ, կարող ենք երկու առաջարկություն կա, երկուսը առանձին քննարկել, կարող ենք փաթեթով քննարկել, ընդունել թե օրակարգում, ոչ թե առաջարկության մեջ, որտեղ մի քանի անձի անունա տրված, համարել դրանք առանձին առաջարկություններ։ Խնդրեմ։ Շատ կարճ էլի, ես ուղղակի կուզեմ երկրորդը, ինչ որ Տիկին Հարությունյանը առաջարկեց, այսպես անենք, կամ օրակարգը ոնց որ մեզ ծանուցումով ուղարկվել է, այնպես հաստատենք, կամ պարոն Սողոմոնյանի առաջարկած տարբերակով, եթե հանկարծ այս մյուս տարբերակով լինի, արդեն կետ-կետ կգնանք իր առաջարկների բացվածքով։ Բայց Դավիթն էլ ուներ առաջարկ։ Խնդրեմ։ Չէ, արդեն աղեա, ոնց թե խնդրեմ։ Առաջարկը Տիկին Չուբարյան, ներողություն, էլի, խնդրում եմ, ուղղակի ովքեր են կողմ տրամաբանությամբ, ովքեր են դեմ տրամաբանությամբ, ուղղակի դնել հերթով ամեն մեկ, այսինքն պարոն Պապիկյանին լիազորությունների դադարեցումը 1, երկրորդը մեկ տենց հակը գնաց, օրակարգում ընդգրկել, չընդգրկելու հարցի նկատի ունեմ դնել։ Բայց պարոն Սողոմոնյանը ինքն էլ է այդպես առաջարկում, ըստ էության, երկու… Այո, հիմա մենք կարողավոր ենք քվեարկել այդ առաջարկը վերաբերյալ։ Այո,
Չէ, ամեն մեկ հարցը կարող է, մի հարցը ընդունում ենք, մի հարցը չենք ընդունում, խնդրում եմ ամեն մեկ հարցը տնենք, քվեարկենք։ Կներեք, իսկ ինչ է հետևելու դրանից։ Ընդունեցինք օրինակի համար, որ ընդգրկենք, ինչ է հետևելու դրանից։ Հետո պետք է հասկանալ, չէ, դա ինչ է, ինչին է բերելու։ Եթե չենք ընդգրկում, էլի ինչին է բերելու։ Եթե չենք ընդգրկելու, պարզ է, Քյուրաբախտի քվեարկելու եք, չի մանալու ինչին է դա բերում։ Եթե հարցերը ընդգրկում են օրինակ իմ լիազորությունների դադարեցման հարցը ընդունում, ապա առանձին որպես հարց քվեարկվելու է խորհրդից մինչև այն ունեցած հարցերը, թե արդյոք Գևորգ Մուրադյանը պետք է մնա հոգաբարձությունների խորհրդի անդամ, առանձին քվեարկությունը դրանով լինելու կողմ դեմ, եթե լինում է կողմ, ապա Գևորգ Մուրադյանը այլևս Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի անդամ չի, եթե դեմ, ապա շարունակում է մնալ անդամ, եթե չի ընտրվում օրակարգում, ապա այդ հարցը քվեարկության ընդհանրապես չի դրվում և անցնում ենք այն հարցերին, որոնք որ ընտրվել են նախնական օրակարգով։ Ներողություն, մի ելք էլ ունենք, կարող ենք ընդհանրապես օրակարգը չի հաստատվում ենթադրենք և նիստը հետաձգվում է, դա ևս ելքերից մեկն է, այսինքն պարզ է բոլոր քայլերի հերթականը։ Չէ, ճիշտ ասած, պարոն Մուրադյան, պարզ է, թե պարզ չի, ձեզ պարզ է, մենք իրավասում ենք նման հարց լուծելու։ Այո, ես դա եմ ուզում հասկանալ, մենք չենք ձեզ ընտրել այստեղ։ Ինչ-որ իրավակի բաների հետ էր կապված, մենք հիմա քվեարկությամբ ընդունենք, հիմա բոլորիս եկեք քվեարկենք այդ դեպքում։ Պարոն Հախումյան, ես Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդը հավանաբար Երևանի պետական համալսարանի բարձրագույն կառավարման մարմին, այդ առումով ինքը այդ իրազորությունները ունի, եթե անդամներից ինչ-որ մեկը կհամարի, որ այդ քվեարկության արդյունքները անօրինական են կամ նմանատիպ բան, ապա ինքը իրավունք ունի այդ որոշումը բողոքարկելու Հայաստանի Հանրապետության դատական ատյաններում, ֆորմալ այդ իրավունքը մեզ տված է։ Կներեք, ոչ թե այստեղ, բայց ինչ իրավունք է մեզ տրված, մենք չենք ձեզ նշանակել։ Բայց դուք կարող եք մեզ լիազորությունները դադարեցնել։ Կարող ենք դադարեցնել։ Այո։ Ես ճիշտ ասած նման բան չեմ տեսել։ Ներողություն, աշխատակարգում կա հստակ կետ, դա 10-րդ կետն է։ Խորհրդի կառուցվածքը և իրավասությունը բաժնի երկրորդ կետի, 10-րդ ենթակետն է, խորհրդի անդամների լիազորությունների վաղաժամկետ դադարեցման մասին որոշումների ընդունումը։ Ես առաջարկում եմ վերջապես քվեարկենք օրակարգին, որպեսզի կարողանանք անցնել օրակարգում ընդգրկված հարցերի քննարկմանը։ Լիազորություն խորհուրդը ունի։ Հիմնավորումը։ Լիազորություն ունի, ես հասկանում եմ, այնտեղ բոլորովին այլ դեպքեր են։ Բոլորովին այլ դեպքեր են, ինչ որ եթե այս չարեց, այն չարեց, այն չարեց, կամ այսպիսի բան արեց, այսպիսի բան արեց, ոչ թե երբ որ նրան սխալ են նշանակել, նման բան չեմ տեսել ես։ Տիկին Չուբարյան, այստեղ հստակ ֆիքսված է, խորհրդի իրավասությունն է, որևէ այստեղ հիմնավորումներ, թե միայն այս իրավիճակում լիազորությունների դադարեցումը կարող է քննարկել, չկա։ Այսինքն ես ձեզ համար կարդում եմ ամբողջ կետը, խորհրդի անդամների լիազորությունների վաղաժամկետ դադարեցման մասին որոշումների ընդունումը, արդեն ինչ հիմքերից ելնելով դա այլ հարց է, այսինքն խորհուրդ ունի իրավասություն դա քննարկելու առանց որևէ նախընթաց պայմանների։ Եկեք ուղղակի քվեարկենք, արդյոք այդ հարցերը ներառում ենք օրակարգ, թե ոչ, այդ տրամաբանության մեջ։ Այնուհանդերձ այստեղ կան կետեր և այդ կետերին ոչ մեկին չի համապատասխանում։ Լավ, եկեք սկսենք սրանից։ Տնում եմ քվեարկության ավելացնել արդյոք մեր օրակարգում պարոն Սողոմոնյանի առաջարկը։ Որ մեկը։ Որ մեկը։ Նա մեկ միացյալ առաջարկ է եղել, չէ, պարոն Սողոմոնյան։ Ես խնդիր եմ բարձրացնել և առաջարկել եմ օրակարգում ընդգրկել։ Հիմա մենք կարող ենք առանձին քվեարկել, կարող ենք, եթե հետո քննարկեցինք, օրինակ որոշվեց, որ մեկի լիազորությունների դադարեցմանը կողմ են, մյուսինը ոչ, այդ դեպքում փաթեթային, բայց փաթեթային ո՞նց են քվեարկելու, այդպես չի կարելի։ Այդպես հատ-հատ քվեարկությունը։ Դուք առաջարկում եք հատ-հատ առաջարկել դնել։ Ես առաջարկում եմ քվեարկությունը իրականացնել հերթականությամբ։ Դուք կարող եք առաջարկել իրականացնել։ Ներողություն, այդպես չի։
Օրակարգ մենք ունենք օրակարգ։ Համաձայն ենք այս օրակարգին, թե ոչ։ Մինչև համաձայնություն տալը քվեարկությունը, հարց է առաջանում, կա լրացուցիչ օրակարգին, կից լրացուցիչ հարց։ Նայած ինչպես կձևակերպվի այդ կետը պարոն Սողոմանյանի կողմից, այդ ձևով էլ պետք է քվեարկի։ Եթե ինքը ձևակերպեց, հենց սկզբից հասկացանք, որ միասնական ձևակերպեց։ Այո։ Եթե այդպես է, ուրեմն միասնականը պետք է քվեարկի։ Այդ հարցը դրվում է, հետո կարող է քվեարկության մեջ դադարեցնել լիազորությունները, թե ոչ, մենք որոշենք, մեկին դադարեցնել, մեկին չդադարեցնել, բայց օրակարգ ընդգրկելու համար այդ հարցը պետք է դրվի։ Մի հարց եք դուք առաջարկել։ Հենց այդպես էլ պետք է ասեիք, երկու օրակարգում ավելացնել երկու հարց, մեկ, Մուրադյանի, հա։ Չէ, դե հիմա առաջարկությունը պետք է քվեարկենք, մտնի օրակարգ, թե չէ։ Ես դա եմ ասում, առայժմ պարոն Սողոմանյանի առաջարկը, ընդհանուր, մտցնում ենք օրակարգ, թե ոչ, ով է կողմ։ Ախր, այդպես հնարավոր չի, դուք պատկերացրեք խորհրդի անդամներից 16 հոգու համար նման առաջարկն չէր։ Մենք 16 հոգու համար միանգամից քվեարկելու ենք և խորհուրդը դառնար անգործունակ։ Այդ դեպքում առանձին թողաներ։ Հիմա պարոն Մուրադյանը ինքը ամենաճիշտ տարբերակը առաջարկեց, որ ամեն մեկի համար առանձին քվեարկություն լինի, և կարծում եմ, որ այդպես պարոն Սողոմոնյան, միգուցե հստակեցնեք ձեր առաջարկը։ Առաջարկում եմ սկզբում պարոն Գևորգ Մուրադյանի հարցը ընդգրկել օրակարգում, այնուհետև պարոն Պապիկյանի հարցը ընդգրկել։ Ներողություն, էլի մենք երկու բան կարծես թե խառնում ենք իրար։ Մեկը խառնում ենք օրակարգում ընդհանրը քննարկման հարց մցնելու խնդիրը, եւ այնուհետև այդ հարցի շուրջ քվեարկության խնդիրը։ Իհարկե քվեարկությունը պիտի լինի առանձին, մենք չենք կարող փաթեթային քվեարկել երկու անձի, երեք անձի, չորս անձի լիազորություն դադարեցնել, դրանցից ամեն մեկը առանձին քվեարկություն է պահանջում։ Այո, բայց հարց օրակարգը մցնելը պետք է լինի մեկ փաթեթով։ Այո, նայեք, մեր օրակարգի երրորդ հարցը վերաբերում է երկու մրցույթի՝ Հիմնադրամի ռեկտորի և Իջևանի մասնաճյուղի տնորենի մրցույթներին։ Ինչի այդ տրամաբանությամբ երրորդ և չորրորդ հարցեր չեն ձևակերպված։ Ակնհայտ է, չէ՞, որ այստեղ մենք ունենալու ենք երկու քվեարկություն՝ ռեկտորին և տնորենին։ Այո, և առավելի վստահ պետք է խմբավորել հարցերը։ Ես առաջարկում եմ միասնական դնել քվեարկության ներառելու հարցը։ Իրականում շատ ճիշտ հիմնավոր է Ստիկին Անդրեասյանը, որ պետք է այդ հարցերը ևս լինեին առանձին, և ավելին, պետք է ընթացիկ հարցերը ֆիքսացնեին օրակարգում։ Այո, որովհետև ես կարող եմ, լսում եմ հիմնավորումը, որ այս պարագայում, օրինակ, անձանցից մեկի դեպքում իրավական հիմնավորումը հստակ է, մտածում եմ, որ այդ հարցը կարելի է ընդգրկել օրակարգ, մյուսի դեպքում կարող եմ մտածում եմ, որ այդպես չէ, և կարծում եմ, որ չպիտի մտնի այդ անձի հարցի քննարկումը ընդհանրապես օրակարգ։ Սրա մասին է խոսքը, նույն տրամաբանությամբ, այո, ամեն հարց պետք է առանձին ներկայացված լինել օրակարգում, որովհետև ԵՊՀ ռեկտորի ընտրությունը կապ չունի Իջևանի մասնաճյուղի տնօրենի ընտրության հետ։ Ներեգություն, Տիկին Չուբարյան, ուղղակի ասեմ, էլի ձեր որոշումն է իրականում վերջի վերջը, որպես ԵՍՊԱ-ի նախագահ, տարբերակներից մեկն ու մեկը խնդրում եմ ընտրեք և դրեք քվեարկության։ Ինչ որ պարոն Մարխասյան, ես երրորդ հարցին ինչի՞ մի հարցով դրած, հետո կանդրադառնամ, հա, որովհետև դրանք ինքնուրի շարժի է վերաբերվում։ Так. Քանի որ պարոն Սողոմոնյանը առաջ կատարել է մեկ առաջարկ, ճիշտ է, տարբեր անձանց վերաբերյալ, եթե այդ հարցը ընդգրկվի, մենք առանձին քննարկենք այդ հարցերը, հիմա ես դնում եմ քվեարկության հետևյալ հարցը. արդյոք պետք է ներառել օրակարգի մեջ պարոն Սողոմոնյանի առաջարկը, ով է կողմ։ Տասկում, ով է դեմ։ Տասներեք և ձերմպա։ Այ, ես ինքս էլ չեմ երկայի։ Երկու, բայց ինչ-որ բան չստացվեց։ Ունենք բարդիկ, ովքեր չեն մասնակցում։ Ուղղակի չեն մասնակցում քվեարկության։
կարող են չմասնակցել, հետո մեծամասնությունը ձայների ապահովված չի, ապա որոշումը չի անցել։ Մեծամասնություն ոչ մեկը չապահովեց, ոչ ոմը, ուրեմն չի անցել որոշումը։ Ոչ դեմը։ Չանցավ։ Չանցավ։ Պարոն, հիմա տեսեք ինչ կատարվեց։ Ես ինքս օրինակ երկու անձանցից մեկի դեպքում ունեի մի դիրքորոշում, մյուս դեպքում մեկ այլ դիրքորոշում։ Հասկանում եք, եղավ քվեարկությունը, ես որպեսի մյուս հարցն է լինի, քվեարկեցի։ Դրա համար պետք էր հստակություն լինել, եւ կարծում եմ այդ մարդիկ, որ չեն քվեարկել, նաեւ այդ խնդրի պատճառով չեն քվեարկել, կամ ընդհանրապես պետք է իրականում քվեարկեն, եթե չեն քվեարկում, ասեն ինչ, որ չեն քվեարկելու, իրենք օրինակ, չգիտեմ, քվեարկությանը չեն մասնակցում։ Դա պետք է շատ հստակ արվի, ոչ թե նստել ուղակի, պետք է հստակ դիրքորոշումը ցուցադրվի։ Ներողություն, այլ ուղակի տպավորությունն է, որ եթե երկուսը միասին մտցնենք, առանձին մտցնենք, ամեն դեպքում էլի ասելու են կարար այն մյուսը բան լիներ եւ պարոն Ալխասյան ջան, եթե թեկուզ իմ կարծիքով որևէ մեկը թեկուզ մի փոքր վերապահում ունենար, անկախ ամեն պարագայից կքվեարկեր, որ մտներ, որ հետո արդեն այդ հարցերը պարզաբանվային, սա ավելի սենց ընթացակարգային հարցը, եկեք չծանրանանք էլի սրա վրա, այս ուղակի առաջարկ, ուղակի ուզում ասեմ, որ դուք ասում եք մեկի հանդեպ սենց ունեին, հենց բնականաբար, եթե անգամ մի փոքր մեկի մի փոճուր ունենայիք, դիցուք ճիշտ կլներ ձեր կողմից կողմ կվիարկել, որ մտնի, բան եւ այլն, ու ինքը կարծում եմ, որ բոլորս էլ այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվում, այնպես որ հարցը համարենք փակված, անցնենք առաջ, մերսին։ Տնում եմ քյարկության Դավիթի առաջարկը, այսինքն աշխատակարգի եւ օրենսդրության համամասնության հարց, այսինքն հակասություններ կան թե ոչ, այս հարցը ներառում ենք օրակարգի մեջ, ովքեր են կողմ, ոնց աշխատակարգում փոփոխություն կատարելու մասին հարց, աշխատակարգում կատարել փոփոխություն, այո, առաջարկը դա էր, այո, ովքեր են կողմ, հաշվում եք, 9, ովքեր են դեմ, տասնվեց, այս 16-ը անցավ, հա, որովհետև 30 հոգի են, դուք չքվիարկեցիք, քվիարկեցի, ձեր ուրեմն չեմ հաշվել, դուք դեմ եք, այո, 17, որոշումը չանցավ, հիմա արդեն դրված օրակարգը պիտի հաստատենք, այո, հիմա անցնում ենք օրակարգի հարցերին ամբողջությամբ, ոչ թե առանձին, արդեն առաջարկները եղան, հաստատում ենք օրակարգը, ով է կողմ օրակարգը հաստատելուն, ու երևի կարելի էր նույնիսկ չհաշվել, ով է դեմ, դեմ չունենք, ձեռը ընպա, մեկ, Եղավ, մեկ հոգի չի քվեարկվել։ Եվ այսպես անցնում ենք օրակարգի առաջի հարցին, Երևանի պետական համասան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահի ընտրության հարցը, ինչ առաջարկներ կան, խնդրեմ։ Ես ճիշտն ասած, նախապես պետք է ներողություն խնդրեմ, որ այդ անձի հետ չեմ համաձայնեցրել, բայց շատ կուզենամ հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոն տեսնեմ պարոն Յակոբյանին, քանի որ համարում եմ պարոն Յակոբյանը ամենահարգված անձանցից մեկն է մեր խորհրդում և իր կապերով, նույնիսկ նրանով, որ նա ղեկավարում է ամենամեծ համայնքական, եթե չեմ սխալվում, ամենամեծն է, չէ, եթե սխալվում կարող եք ուղղել, ներողություն եմ խնդրում, համայնքական կառույցը եւ ուղղակի աշխատում է բարերարների, հայ գործարարների հետ, միգուցե նա իր պրոֆեսիոնալիզմով, իր հմտություններով կարողանա այնպես կազմակերպվել, որ համասարանում ֆինանսական ներհոսքը, ֆինանսական համասարանն ավելի ֆինանսապես կայուն լինի, բացի դրանից համասարանի համագործակցության դաշտը կմեծացնի։ Ես պետք է խնդրեմ պարոն Յակոբյանին, ինչքան լիհարկե չարաշահում եմ, հա, իմ այսպես ասած ինձ տրված լիազորությունը, պետք է խնդրեմ, որ չհրաժարվեք պարոն Վագի, պարոն Յակոբյան, և ընդունեք հոգաբարձուների խորհրդի նախագահի թեկնածու լինելու իմ առաջարկը։
Ես ընդունեցի ձեր առաջարկը, բայց ձեր հիմնավորումը, եթե դուք ֆինանսերի հոսքի մասին եք խոսում, միգուցե կենտրոնական բանկի նախագահին դուք առաջարկեիք նախագահին։ Չէ, դե հիմնականերեք, պարոն Յակուբյան, ես բոլորովին ձեզ ոչ ճանաչվեմ, ոչ բան եմ, բայց ուղղակի չարժեր… Ինչպես? Եթե աշխատակարգում փոփոխություն կանցնեին, ես սիրով ձեր թեկնածությունն էի պատասխանում։ Խոյ, շատ շնորհակալություն, լավ կպրծանք։ Եթե… Դակ, եվս առաջարկ, կան առաջարկներ։ Նախ և առաջ շատ շնորհակալություն եմ ձեր ասած խոսքերուն համար, բայց ինձի համար նախ և առաջ անակնկալ էր, և երկրորդ Երևանի Պետական Համալսարանի ուրեմն հոգապարծուներու խորհրդի նախագահ լալը շատ տկնաժամ աշխատանքի կարիք ունի, և ես դժբախտաբար բազմասպաղ լալուս պատճառով պիտի չընդառաջեմ ձեր առաջարկը, չընդունեմ, շատ կծավին, բայց իրոք այս ձանր աշխատանքը ես չեմ կարծեր, որ գրնամ մեկ դեղել իմ մույս բարդականություններուս հետ։ Չէ, խնդրեմ։ Եթե թույլ կտաք, ես առաջարկեմ ներկայացնել թեկնածներ, հետո արդեն ում անունը տալիս ենք, հա, ոնց որ իրենք իրենց դիրքորոշումը արտահայտ են ուզում են, իրենք այդ հավակնեն, թե ոչ։ Ես առաջարկում եմ Գևորգ Մուրադյանի թեկնածությունը, պարոն Մուրադյանի թեկնածությունը մի քանի պատճառներով, ինձ թվում է ինքը իր կենսագրությունը քանի անգամ արդեն առիթ է ունեցել ներկայացնելու ձեզ, բոլորը ծանոթ են, ինքը և փաստորեն համասանական է, ի դեպ համընկել է պարոն Մուրադյան, նույն տարիներին ենք նաև համասանում սովորել, և այնուհետ իր գործունեությունը շարունակելով նաև համասանում, հա, արդեն գիտական, հետո նաև դուրս միշտ կապը պահել է համասան հետ, և դաշտում ընկալելի մարդ է, ով սրտացավ է համասանի համար, և մի մարդ է, ով անկախ տարբեր, հա, այս դրսևորումներից, զարգացումներից և այլն, կարողացել է ապացուցել իմ տպավորությամբ, որ պաշտպանում է համասանի շահը, այսինքն չի փորձում, չգիտեմ, ինչ-որ այս պահական կամ այլ ինչ-որ շահերով կամ խմբակային շահերով առաջնորդվել, այլ համասանի շահն է առաջ մղում, որը ես պատիվ եմ ունեցել տեսնել նաև մինչև կրթության, գիտության, մշակութային սպորտի նախարարությունում իմ աշխատելը, նաև մինչ այդ։ Վստահ եմ, որ բոլորդ ինձնից ավելի քաջածանոթ եք, որովհետև նաև ոնց որ ասենք թերևս դուք որպես խորհրդի միասին աշխատել եք եւ այլն, բոլոր նրանք, ովքեր նախորդ գումարման խորհրդում եղել են, եւ իմ առաջարկը մի խոսքով պարոն Մուրադյանին շարունակենք վստահել այդ պաշտոնը։ Շնորհակալ եմ։ Իհարկե, հիմա կան էլի առաջարկներ, խնդրեմ։ Առաջարկում եմ խորհրդի նախագահի պաշտոնում գիտության կոմիտեի ղեկավար պարոն Սարգիս Հայությանի թեկնածությունը, քանի որ համալսարանի ռազմավարությամբ ու տեսլականով մենք հետազոտական բուհ կերտելու ակնկալիք ունենք, իմ կարծիքով նաև պարոն Հայությանի փորձառությունը գիտության ոլորտում կազմակերպական աշխատանք տանելու այս հարցում կարող է նպաստավոր լինել համալսարանի համար, ու գտնում եմ, որ առաջարկում եմ նրա թեկնածությունը որպես խորհրդի նախագահ։ Եղավ, երկրորդ առաջարկը, երրորդ, կա էլ առաջարկ։ Կարծես թե չունենք։ Եվ այսպես պարոն Յաղուբյանը հրաժարվեց, պարոն Մուրադյան, պարոն Հայոցյան, հերթականությամբ կան ինչ-որ արտահայտվողներ կամ թեկնածումներ։ Ես չեմ հրաժարվում։ Չեք հրաժարվում։ Պարոն Հայոցյան, դուք։ Ես ստիպված եմ հրաժարվել, որովհետև աշխատանք է տանամատեղիլ ես մեծ կառույցի հոգաբարձումի խորհրդի նախագահ լինելու։ Ախ, դուք էլ եք հրաժարվում։ Այո։ Վատ վիճակ է։ Տակ, դրում եմ քյարկության, ուրիշ ինչ հարցը, քննարկենք, դե ասեցի արտահայտվողներ կան։ Չէ, դուք ասեցիք թեկնածուների, ես հարցի անդամների։ Չէ,
Չէ, ուղղակի ասում եմ, արտահայտվողներ կան։ Խնդրեմ։ Իսկ առաջարկի վերցրեցի, քանի որ մի տեխնացուն են, գոնե ներկայացնեք, այստեղ արդեն կան, որ նոր են նոկաբարձուների խորհրդում։ Այդ մարդը ներկայացնի իր կենսագրական ինչ է հասել գիտության ասպարեզում, ինչ է հասել բիզնեսում, մենք էլ իմանանք ծանոթանանք։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Բարձրաց Շնորհակալություն եմ տեխնատուն առաջարկելու համար։ Իսկապես շատերի հետ ես չեմ աշխատել եւ աշխատանքի բերումով թե Երևանի պետական համալսարանում կամ կառավարությունում կամ գիտության մեջ։ Ես իմ գիտական գործունեությունը սկսել եմ դեռևս 2000 թվականից։ Լսում ա ներողություն, թե ավելի բարձր պետք է խոսեմ։ Ինչ որ ասացի, ես իմ գիտական գործունեությունը սկսել եմ 2000 թվականից, երբ ավարտում էի բակալավրիատը եւ սկսեցի զբաղվել ֆիզիկայով, թողնելով այսպես կոչված հասարակական գործունեությունը, քանի որ մինչեւ այդ բավականին ակտիվ էի ՀԿ-ներում միջազգային կազմակերպությունների հետ աշխատանքի մեջ։ 2000 թվականից մինչեւ 2005 թվականը փաստացի մագիստրատուրա, հետո ասպիրանտուրա սովորել եմ Երևանի պետական համալսարանում, ասպիրանտուրայի ընթացքում արդեն համագործակցություն սկսել ենք նաև դրսի հետ եւ ասպիրանտուրայի աշխատանքի մի մասը տարվել է Նյու Յորքի համալսարանում, Stony Brook-ում, մի մասը տարվել է UMich-ում, University of Michigan, Ann Arbor-ի։ Դրանից հետո postdoc-երի ժամանակ էլի քվանտային տեխնոլոգիաների դիրույթով ու աշխատել եմ, ասենց ասեմ, այդ դիրույթի top լավագույն 0.1%-ի գիտական խմբերի հետ, որոնք վերաբերվում էին ատոմական ինտերֆերոմետրերին, նրանց կիրառությունը իրական կյանքում, մի մասը լազերային ֆիզիկա, մի մասը մի քիչ ավելի դեպի օպտիկա եւ քվանտային ֆիզիկա։ Աշխատել եմ դրանից հետո Վիսկոնսինի համալսարանում, Կայզերսլաուտերնի համալսարանում եղել եմ գերմանական ամենաբարձր գիտական արտասահմանցների համար կոչվող դրանք Հումբոլդ ֆելոուներն են, եղել եմ Հումբոլդ ֆելոու Կայզերսլաուտերնի համալսարանում, ապա Հայդելբերգի համալսարանում։ Գիտական գործունեության վերջի этаպում իրականում արդեն մաքուր գիտականից անցել էին գիտական դեպի մասնավոր, հա, կիրառություն հետազոտություններ, մոտ 10-11 թվականից հետո իմ հետազոտությունների մեծամասնությունը փակ ա եղել ուղղակի բիզնեսի տեսակետից, փակ ոչ թե ռազմականի։ 11 թվականից 10-11 թվականից հետո վերադարձել եմ Երևան, Հայաստանի Հանրապետություն, փորձել եմ գործունեությունը գիտական ծավալել նաև այստեղ, համագործակցելով արտասահմանյան խմբերի հետ։ 16 թվականին Կարեն Պարապետյանի առաջարկով գնացել եմ կառավարությունը որպես նրա խորհրդական, ապա գլխավոր խորհրդական, փաստացի ուրացիա հայերեն բառը սպայն կնենք, մոսկես չի գալիս, համակարգման տակ եղել է կրթությունը, գիտությունը, մասամբ առողջապահությունը եւ սոցիալը, եւ որ արդեն գլխավոր խորհրդական էի։ Ռեֆորմների մասով շատ բաներ, որ ենք այսօր դրված են, կարծում եմ, նախարարության սեղանին, քննարկել են նաև իմ մասնակցությամբ դեռևս 16-17-18 թվականներին։ Մի երկու բան, դրանից հետո հրաժարական տալուց հետո մեր կառավարության դուրս եմ եկել եւ նոր գնացել եմ մասնավոր սեկտոր։ Մետրիկա ՍՊԱՆ, բացի ունենք եւս 4 ՍՊԱՆ-եր, որոնք որ բացել եմ եւ տնտեսական գործունեություն վարում եմ, իրենք իհարկե Հայաստանի տնտեսության վրա ազդեցությունը, եթե ուզում են իմանալ, չէ, այդքան մեծ ազդեցություն չունեմ, բայց փորձում ենք լուծել սկսած համայնքային սպորտաս կրթական խնդիրներ։ Երկու բան ուղղակի ուզեմ ասեմ, թե ինչ հասցրեցինք անել անցած 1.5 տարում եւ որտեղ էին խնդիրները եւ որտեղ պետք է իմ կարծիքով շարունակեն գնալ, հա։ Նայեք, ցավոք սրտի խնդիրները, որոնք որ Երևանի պետական համալսարանը, ինչպես որ ամբողջ գյուղական համակարգ ունեն, իրենք շատ են։ Դա սկսվում է կադրային քաղաքականությունից սկսած վերջացած ֆինանսավորման հարցերով, եւ այդ բոլոր հարցերը թվում է թե ամենամեծ առաջնահերթությունն են։ Ընտրությունից հետո եւ որ սկսեցինք նայել բյուջեները, քանի որ հոկաբարձությունների խորհուրդը ուզում ճիշտ հասկանալ, օպերացիոն կառավարման տրամաբանության մեջ ինքը չի մտնում, ինքը ավելի շատ վերահսկիչ գործնա եւ վարչական կառավարչական խնդիրներով է զբաղվում։ Ականաց սկսեց դառնալ, որ խնդիրներ կան կառուցվածքային առումով, թե ինչ կառույցներ որ էֆեկտիվ են աշխատում, թե չկա, չկա, ընդհանրապես մցրած մասնավորապես անձնական պատասխանատվության ինստիտուտներ, հա։ Իսկին պարզ չի, թե X գործողության համար, որը արվում ական չի արվում, կառույցում ովքեր են պատասխանատու, ովքեր են պատասխանատու չեն, եւ եթե դա չի արվում, ապա ինքնին ինչ պատասխան պետք է տան։ Հետո վերահսկողության իրականացման տեսակետից խնդիրները գործիքակազմի առաջացան։
Երկու բան, որ համենայն դեպս մենք փորձեցինք անել, դա reporting սիստեմաների, այսինքն ներդրումներ վարչական մասում, որ ռեկտորատի հետ պարոն Գևորգյանի հետ բավականին սերտ աշխատելով մասամբ ներդրել ենք, դեռ դեռևս թվայնացման մասով շատ աշխատանք կա տանելու։ Երկրորդ կտորը բյուջեի և աշխատավարձների հնարավորություններն են, եթե չեմ սխալվում, այս ընթացքում մի անգամ 15%, մի անգամ 10% փորձենք աշխատավարձները բարձրացրել ենք, և այս պահին արդեն պատրաստ է պարոն Գևորգյանը խորհրդին առաջարկել, ուղղակի Սեղանին է դեռևս դրած հոգաբարձրների խորհրդի, քանի որ չգիտեին կովա դեռևս լինելու նախագահը, բայց կարծում եմ մոտակա մի ամսի մեջ ևս 10%-ով մոտ աշխատավարձերի բարձրացման խնդիր կարողանանք լուծել, բայց ուզում եմ ճիշտ հասկանաք, այդ խնդիրի գլոբալ լուծում չի, այսինքն նույնիսկ եթե 2 տարով մեջ մենք միջինում չգիտեմ 40-50%-ով կարող ենք աշխատավարձները բարձրացնենք, այդ տեմպերը նույնիսկ պահելով ռեսուրսները սահմանափակեն, լուծումները այլ հարթակներում են, լուծումները մասնավորապես նրանցից մեկը, որ ազգային ժողովի հետ աշխատելով համենայն դեպս էս պահին դրված է, դա endowment fund-երի լուծումն է, որը ես ինքս եւ քննարկելով նաեւ պարոն Գևորգյանի հետ բավականին աշխատանք ենք տարել ազգային ժողովում, որպեսզի այդ օրենքը ընդգրկվի ազգային ժողովի օրակարգում, բացի դա վարչական մասով են ինչ որ ասում էի կառուցվածքային խնդիրներ, հաշվետվողականության խնդիրներ, հրավիրվել են եվրոպացի Եվրամիության կողմից մասնագետներ, էքսպերտներ, ովքեր մի մոտ 4 ամիս աշխատանք էին տանում, ինտերվյուներ տանելով թե դեկանների, թե ամբիոնի վարիչների, թե վարչական աշխատողների հետ, փաստաթուղթը դեռևս հանրայնացված չի, ճիշտն ասած, որովհետև վերջնական տեսքով ինչ որ արկեցին իրանք, մենք արդեն գնում էինք այս նոր հոգաբարձրների խորհրդին, բայց հանրայնացվի կարծում եմ ինչ որ պահից հետո, կան առաջարկներ, թե ինչպես անել, մոտ 150 էջանոց զեկույցա, որպես այդպեսին, թե որ մասնագետների համենակս եվրոպացի մասնագետների խորհրդատվությանը եթե նայենք, մենք խնդիրներ ենք ունենալու հավատարմագրման պրոցեսում, այն առումով, որ վարչական տրամաբանությամբ, վարչարական տրամաբանությամբ մենք չենք բավարարում եվրոպական ստանդարտներին, և այսօր անկան, երբ որ մտել է մեր մոտ հավատարմագրման, այդ խնդիրների առաջ մենք ավելի սուր ենք կանգնելու, չգիտեմ գիտեք թե չէ, այս պահին Երևանի պետական համալսարանը հենց հավատարմագրման պրոցեսում է, երևի այս պահին այսքանը, եթե ինչ-որ հարցեր ունեք, հաճույքով կպատասխանեմ։ Ես մի հարց ունեմ, մի այսպիսի միտում կա համալսարանների ղեկավարների աշխարհում ունենալ ճանաչված գիտական գուրու որպես ռեկտոր և մենեջեր տեղակալներ, որպեսի կարողանան գործեր անել, և հակառակն էլ կա ունենալ լավ մենեջեր ռեկտոր և գիտության գուրու տեղակալներ որպես բան, որպես խորհրդի նախագահի թեկնածու, ձեզ ուղղակի անձնապես որն է հոգեհարազատ։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության պարագայում ես չեմ կարծում, որ առաջի տարբերակը որպես այդպեսին իրատեսականա մեր իրականության պայմաններում, որպես բացարձակ ճշմարտություն միգուցե առաջին ինձ ավելի մոտ կլներ, բայց ֆիզիկոսան դիֆերենցիալ հավասարումները միշտ լուծվում է սկզբնական պայմանները ճիշտ դնելով, մեր սկզբնական պայմանները մեզ չեն թույլ տալիս այլ լուծումներ իմ կարծիքով ունենալ։ Շնորհակալություն, ես մի հարց ունեմ, Երևանի պետական համալսարանը մեր հանրային ընկալման մեջ և հասարակության տեսանկյունից շատ կարևոր դեր ունի և առնչվում է շատ տարբեր սոցիալական խմբերի, ուզում եմ հասկանալ ինչպես եք պատկերացնում մասնակցայնության ապահովումը բոլոր գործընթացներում, որտեղ գաղտնիք չի, որ բավականին տևական ժամանակ խնդիրներ ենք ունեցել մասնակցայնության տեսանկյունից, այդ թվում նաև ուսանողական կառույցների պատշաճ, աշխատանքի տեսանկյունից և իրապես ուսանողների կարծիքն ու շահը արտահայտելու, ընդհանրապես այդ երկխոսության կայացման ու գործընթացների թափանցիկության ապահովման տեսանկյունից ոնց եք տեսնում աշխատանքը։ Գիտանդրեսյան, ճիշտ ասած, այդ խնդիրը, որ բարձրանում ենք, ավելի շատ կարծում ռեկտորի լիազորությունների սահմաններում է, բայց համենայն դեպս ասեմ ինչ որ իմ ընդհանուր կարծիքն է այդ մոտեցման մասին, հա։ Այն խնդիրներից մեկը, որ բարձրաձայնեցին օրինակ, ուսանողների այդ աշխատանքի կենտրոնի լուծարման հարցը, ես սկզբունքային հարցն էի, որ այդ կենտրոնը կառավարչական տրամաբանությամբ սխալ է, որովհետև ուսանող դեկանատ հարաբերությունները որպես այդպիսին բերում էր և հասցնում էր ուսերող ռեկտորատ հարաբերությունների։ Այդ լուծումներից մեկն է, որ օրինակ ես կարծում եմ, որ ինքը պետք է իրականանա, այսինքն ուսանողի առօրյա խնդիրները, երբ որ ինքը բակալավրատի, հատկապես ուսանողը առօրյա, այդքան չի վերաբերվում ռեկտորատի հետ հարաբերություններին, ինչքան վերաբերվում է իր ամեն օրվա ծրագրային, մասնագիտական, որակական և այլն հարցերին։ Ես ճիշտ ասած մասնակցությունը մի քիչ ավելի ուրիշ տրամաբանությամբ եմ նաև պատկերացնում, այդ ուղղակի ուզում եմ հարցը ճշտել։ Մենք խնդիր ունենք այսօր հասկանալու, որ
հետազոտական համալսարան գաղափարը, որը որ մեր բոլորի համար ամենաամենացանկալի լուծումն է, ինքը շատ երկար ճանապարհ է պահանջում։ Մենք այսօր հետազոտական համալսարան ստեղծելու համար պետք է կարողանանք տակից ներկայացած գամը ձեր հասցացնել։ Մենք պետք է կարողանանք կապավել մասնակցությունը մասնավորապես ամբողջ գիտական խմբերի, ընդ որում գիտական խմբերի, ովքեր ունեն միջազգային ֆունդամենտալ տրամաբանության մեջ շատ բարձր մակարդակ։ Այսօրվա ֆինանսավորման տրամաբանության մեջ դա բերում է նրան, որ Հայաստանի տնտեսության և ֆինանսավորման, ասենք ասեմ, որ ֆունդամենտալ գիտությունը գիտություն որպես լրիվ առանձնանում է Հայաստանի Հանրապետության իրական տնտեսությունից։ Մասնակցության խնդիր մենք ունենք ապահովելու ոչ միայն, ես կարծում եմ, ուսանողների մասով, այլ նաև հանրության մասնավորապես գիտելիք կրող, բայց ոչ համալսարանական համակարգերում աշխատող մարդկանց, հա։ Ես կարծում եմ, որ մեր ծրագրերի մասում ինչ որ հայտնի փորձ ա, ես չեմ հորինել, որ ասում, ապա բիզնեսը եւ այն մարդիկ, ովքեր այդ գիտելիքին տիրապետում են եւ այդ գիտելիքը ուզում են տալ ուսանողին, նրանց պետք է մաքսիմալ ներգրավել մասնավորապես մագիստրոսական ծրագրերի մեջ, հենց կոնկրետ իրանց համար մասնագետներ նախապատրաստելու դրամաբանությամբ։ Այդ առողջությամբ աշխատանքները ասեմելի տարվում են հիմա, մենք այդ ընթացքում մոտ 3 ծրագիր սպայն արդեն պատրաստ է, որոնց համենայն դեպս ես անձամբ բանակցային գործընթացին մասնակցել եմ, որ այդ բիզնեսները կան գնալու և աշխատելու այդ տրամաբանության մեջ, և գիտելիքը, որը որ դրսում է Հայաստանի ու Երևանի պետական համալսարան բերելու մեր համար։ Շնորհակալություն։ Հարց, խնդրեմ։ Այո։ Մի քիչ բարձր, որ խնդրեմ, խոսակվա։ Պարոն Մուրադյան, ես ուզում եմ նախ փորձել ճշտել, թե արդյոք աշխատավարձի հարցացնելու հարցը ինչպես է լուծում, տարեկերի առաջարկն է դա ձեր առաջարկը, այդ գործընթացը պատկերացնեմ։ Մյուսը բու աշխատաշուկա կապում, ես ուզում եմ հասկանամ, թե 1.5 տարվա ընթացքում ուղղակի այդ 3 ձեռնարկությունների 3 բիզնեսների ներդրումից բացի այլ ինչ է կատարվել, մեկը ինչ խնդիրներ են եղել 1.5 տարվա ընթացքում, որոնք չեն լուծվել կամ մի քանի օգին նշեցին, որ որոշակի խնդիրներ են եղել, այդ ձեր մեկնաբանում այդ խնդիրներին, էլի, եթե կարելի է։ Իհարկե, ուրեմն սկսեմ աշխատավարձների մասից, գործընթացը ինչպես է տեղի ունենում, հա։ Քանի որ բյուջեն, որպես այդպեսին հաստատում է հոգաբարձությունների խորհուրդը, եւ բյուջեի մեջ ցանկացած փոփոխություն, որը 10%-ից ավելը մենք պետք է անենք, ապա առաջարկը իհարկե գալիս է ռեկտորներից։ Մասնավորապես առաջի առաջարկը եկել է պարոն Դերևս Սիմոնյանից, մյուս երկու առաջարկները եղել են պարոն Գևորգ Գևորգյանից։ Խնդիրը առաջացավ պարոն Սիմոնյանի դեպքում, սենց հերթով գնանք, հա, նրանից, որ առաջարկը որպես այդպեսին, որը 15% բարձրացում էր, իր դեպքում մենք բյուջեն գնում էինք մինուս, այսինքն որում էր ոչ թե եղած ռեսուրսների ավելի էֆեկտիվ ծախսման, այլ հավաքած գումարների, որ մոտ համալսանը գիտեք X գումար ունի սպայն, որի հաշվի համալի վրա, այդ գումարների սպառման հաշվի, այնտեղ խնդիր էր առաջանում, թե եթե մենք հանգած գնանք այդ ճանապարհով, ապա մի տարի հետո, 3 տարի հետո, ապա այդ գումարը վերջանում է, մենք չենք կարապահենք։ Մեր աշխատելու արդյունքում բյուջեի վրա նաև ռեկտորատի հետ եկանք այն լուծումներին, որպեսզի գնա ոչ թե սպառումը, այլ հավել ծախսերի էֆեկտիվության բարձրացման տեսակետից։ Նույնը եղել է մնացած երկու առաջարկներում, ոնց անել, որպեսզի բյուջեի, եղած բյուջեի տրամաբանության մեջ էֆեկտիվությունը ուղղենք, որպեսզի աշխատավարձները հնարավորինս բարձրացնենք, միաժամանակ չխոչընդոտելով մնացած մասի, ադմինիստրատիվ մասնավորապես մասի աշխատանքը։ Երկրորդ մասը բիզնեսին է վերաբերվում, նայեք, խնդիրը, ասենք, օրինակ բերեմ գյուղատնտեսական համալսարանի հետ համատեղ ծրագրի վրա, որ պարզվում ինչ ենք ասում։ Մենք ունենք միկրոբիոլոգների խնդիր, այսօր մենք ասելով Երևանի պետական համալսարանը չէ, այլ տնտեսությունը, սպիրտային խմիչքների արտադրությամբ զբաղվող հիմնարկները այսօր ունեն այդ աշխատակիցների կարիքը, բայց նրանք ստիպված այդ որակը, որը որ այսօր գնում է, չեն կարողանում ստանալ։ Հիմնական պատճառը ոչ թե մեր բանասիրականի ծրագրի կամ չգիտեմ գյուղ ինստիտուտի ծրագրի խնդիրն է, այլ այն, որ այսօրվա տեխնոլոգիայի պայմաններում անհրաժեշտ է թե կենսաբանականի, թե գյուղ ինստիտուտի մասնագետների ներդրումը։ Դա եղել ավակի բանակցություններ այնտեղի հոգաբարձությունների խորհրդի նախագահի հետ, որը այսպայն Սինգապուրում է, որի արդյունքում այդ ծրագիրը արդեն իջացվել է դեպի ներքև, եւ եթե չեմ սխալվում, ծրագրի ղեկավարները այսպայն վերջնականացնում են իրենց աշխատանքը։ Ու տրամաբանությունը միշտ էնց է, այսինքն գտնել են բիզնեսը, որը հետաքրված է գալ Երևանի պետական համալսարանի աշխատանքներով, և գիտելիքը բերել ստեղ իր աշխատակիցների մասնավորապես նաև թե հետո աշխատելու, թե ստեղ դասավանդելու տրամաբանություն։ Շնորհակալություն։ Այո։ Տեսեք, դուք նշեցիք, որ այդ աշխատավարձերի բարձրացումը մյուս երկու դեպքում եղել է կարծանավետ կառավարման տեսանկյունից, բայց ես նաև տեղյակ եմ, որ վարտավճարներն են թանկացել ուսանողների, և արդյոք այդ աշխատավարձերի բարձրացումները չեն գտել տեղ այդ աշխատ բուերի, այդ վարձի թանկացման տեսանկյունից։ Ոչ,
Եթե գումարային ուղակի եթե ունենից առանձին ցույց կտամ, այդ գումարները չեմ բավարարում նրա համար, որպեսզի այդքան գումարը աշխատավարձը բարձրացվեր։ Ի նկատեմ, իրականում ես մի կամ երկու նիստ հետո ես կներկայացնեմ մեր նախնական հաշվարկները, որոնցով եթե մենք ուզում ենք ապահովել ես նաև այդ պետության այդ բանակցությունների խնդիրը, հա, որ մեր նախնական հաշվարկներով կրթությունը, եթե ուզում ենք այսօր Երևանի պետական համալսարանում միջինը, չեմ սխալվում, 480-ից 600 քանի հազար է տալիս մի տարվա սովորելու կողմը, մեր նախնական հաշվարկներով զարգացման համար առնարժ մինիմալ պայմանը 1,200,000 դրամ է։ Ի նկատեմ, եթե փորձում ենք շուկայական աշխատավարձ, գիտելիքի որակ, լավ մասնագետների ներգրավում, շուկայում ուսանողների պահանջ տրամաբանությամբ, հետևաբար մենք դեռևս լիքը աշխատանք ունենք այդ կոնսենսուսը հասկանալու, որպեսզի հիշելով միաժամանակ, որ Երևանի պետական համալսարանը հանդիսանում է պետական բու և Հայաստանի Հանրապետության կառավարության վրա դրված սահմանադրական լիազորությունների իրականացումնա որպես սոցիալական խնդիր լուծող հիմնար։ Մենք չենք կարող գնանք ու ասենք այսօրվանից 1,500,000 վճարը, որովհետև մեր դասախոսը պետք է շատ ստանա։ Այդ խնդիրը ավելի մասնավորի մտադրած։ Լսում եմ, պարոն Ախունը։ Որպես տեղեկատվություն ուզում ստանամ, ֆինանսավորման ամբողջ ծավալի մեջ ինչքան է դերը պետական բյուջեից, ինչքան է համալսարանը որպես ծառայություններ մատուցող ստանում և ինչքան է գործարարների և բարեգործների կողմից տրամադրված է։ Ընդհանուր տարեկան բյուջեին ինչ տոկոսային հարաբերություններ են գիտական գումարները ներառում են որպես պետական ֆինանսավորում։ Ինչ գիտական գումարները ներառում ենք որպես պետական ֆինանսավորման կտոր, թե ուսում կրթականի մասին։ Եթե պետական կոմիտեից ստացված իհարկե պետ բյուջեից է այդ գումարները։ Նայեք, մոտավորապես այս պահին սենց է, եթե թվերը կարող է պլյուս-մինուս 3-4%-ով սխալվել, բայց փաստացի պետ բյուջեի ֆինանսավորմամբ մենք ունենք, թե չեմ սխալվում, 15%-ից 17%, այն ինչ վերաբերում է կրթականին։ Եվս 10-ից 12% մենք ունենք կրթագիտականով, որը որ ֆինանսավորում գալիս է, մոտավորապես… Պետ բյուջեի մասին։ Հա, պետ բյուջեի մասին եմ խոսում։ Մոտավորապես 65%-ի կողմեր, եթե չեմ սխալվում, ուսանողների վարձավճարներն են, մնացածը արդեն այլ գործունեություն տողովա գալիս։ Կարելի է միատել հա։ Իհարկե։ Այդ դեպքում հիմնվելով ձեր ասած թվերին, եթե 65%-ը դա համալսարանն է աշխատում իր ծառայությունների հաշվին, 100%-ն համալսարանը աշխատում։ Ես հարցը ուղղել, օքեյ։ Ես հասկանում եմ, ես տարանջատում եմ ուղղակի տարում։ Այդ դեպքում ձեզ չի թվում տարօրինակ, որ այս 32-ի մեջ 65-ը չեն համալսարանից, 65%-ը, մնացածը բաշխվեին ըստ վճարացի այսպես։ Ոչ, բացատրեմ ինչի համար, որպեսզի խնդիրը, որտեղ այդ հարցը շատ է բարձրացնում, որ փողով ենք որոշելու, թե ինչ անում, ոնց է անում։ Ուրեմն, երկու տրամաբանություն կա, պետական և բիզնես։ Եկեք հերթով երկուսն էլ փորձեմ պատասխանեմ, որ ունի։ Առաջինը պետական։ Երևանի պետական համալսարանը պետական բուհ է, հիմնված պետության կողմից, որով ինքը լուծում է իր սոցիալական խնդիրները, իր դրա առաջ դրած սոցիալական պարտավորությունների իրականացման համար։ Այդ տրամաբանության մեջ Հողագյուղի պետական համալսարանի պարտավորությունների կատարման նկատմամբ պատասխանատվությունը 100% գտնվում է կառավարության մոտ։ Եթե հանկարծ ինչ-որ տրամաբանությամբ, ի նկատեմ խնդիրը ոչ թե դրանում է, թե գումարը լավ է կառավարվում այլ վատ, այլ ընդհանրապես պետության դրած խնդիրը լուծվում է, թե չի լուծվում կրթության։ Այսինքն ինքը ասում է, ես ստեղծել եմ բու, որի վրա որոշակի կառավարչական ֆորմաներով լուծում եմ սոցիալական խնդիր, այժան եմ անում, այս եմ անում, այն եմ անում, բայց կարողանում եմ այդ խնդիրը լուծել։ Եթե դուք հանկարծ հանում եք պետությանը որպես խաղացող և վերահսկող իր ֆունկցիան որպես այդպեսին, ապա ինքը մարդում է մաքուր բիզնես։ Այդ ուղղակի ուզում տրամաբանությունը հասկանաք, գալիս է մաքուր բիզնեսին, ասում ենք ժողովուրդ խնդրը տրամաբանությունը տենց չի այլևս։ Մենք բիզնես ստրուկտուրա ենք, ով փողը տալիս է, այն էլ պարարի համար, ոչ մի վճարում, այն էլ պարացնում է, հա, այդ տրամաբանությանն են գալիս։ Հիմա գարնում մաքուր բիզնես տրամաբանությանը։ Եթե հանկարծ մենք խոսանք բիզնես տրամաբանության մասին, ապա պետությունը մեզ մեր հետ խոսալու ժամանակ առաջի բանը որ պետք է ասի, պետք է ասի, գիտես ինչ կա, ով պրինցիպի ես քառակուսի մետրաժը որ քեզ անուն հատույց տվել եմ, որտեղ իր սեփականությունն է մինչև հիմա, եւ մենք դրա համար ոչ պետությունը հանդիսանում է շարունակական միավոր, եւ մենք հանդիսանում ենք Հայաստանի Հանրապետության շարունակությունը այն ժամանակվանից սկսած։ Եվ այդ նույնպես նույն տրամաբանությամբ կարար չտար։ Տարանջատել պետությունը 18 թվականից հետո, չգիտեմ, 37 թվականից հետո, 80 թվականից հետո, 98-ին իմ համար համենայն դեպս անընդունելի է։
հանդիսանում է պետական գույք եւ այդ իմաստով ներդրման տեսակետից ստանում է այդ նույնը։ Հիմա կամ բիզնեսի հաջորդ տրամանությունը։ Պատկերացրեք, որ ես X ծառայություն եմ վաճառում, որտեղ այդ դեպքում համալսարանը հանդիսանում է ավակի ծառայություն վաճառող։ Դու սա գալիս, որ եթե խոսքի ստեղ նստած մարդիկ ոչ թե մենք ծախում եմ, չգիտեմ, ջուր, հա՞։ Այս ջուրը, ում որ ես ամենաշատը ծախում եմ, այդ տրամանության մեջ ինքը պիտի գա ասի, թե ես ոնց կառավարեմ, այդ կոչվում է ուղղակի, որ հաճախորդը միշտ ճիշտ է եւ այդ սկզբունքները բիզնեսը եթե չպահեց, ապա իրամտ ուղղակի մարդ չի գնա եւ իրա ջուրը չի վաճառի։ Մենք վերաբերվում ենք մեր ծառայությանը, եթե մենք այդ սկզբունքները չպահենք, ուղղակի մենք կսկսենք ուսանող կորցնել եւ վերջի վերջո որ ուղղակի կորցնելու արդյունքում չենք ունենա այն ուսանողական մեզնից ծառայություն գնողին։ Հետեւաբար տրամաբանությունը երկուսի դեպքում էլ պարտադրում է այսօրվա պետությանը ունենալ մեծամասնություն, նույնիսկ ես կասեի, չնայած ակադեմիական ինքնավարության տրամաբանության մեջ այս պահին պարզվում է 50-50-ը։ Իմ անձնական կարծիքը դրա մասին բոլորին ինձ թվում է, գիտեն, դեռ շատ շուտվանից եղել է, որ պետական բուհերի դեպքում, ընդ որում ես ասեմ, այդ փորձի իմը չի, աշխարհում ուղղակի գոյություն չունի պետական բուհ, որի խորհրդի անդամները պետությունը չի նշանակում։ Այդպես բուհ պրոստ գոյություն չունի, որի մեծամասնությունը չի նշանակում, հա։ Այդ մարդիկ շատ են խոսում սենց փորձ, բայց ուղղակի դուք չեք կարող այդ փորձը բերել, որտեղ պետությունը չի բերում։ Պետությունը հենց վերստում է իր հրապարտավորությունը, ինքը ընդունում է այս պատասխանատվությունը այդ պարտավորությունը իրականացնելու համար, իսկ դա գնում է վերահսկողության եւ երբեւե պետությունը չպիտի իրեն թույլ տա այդ լիազորացակները թույլ թողել։ Մի քանի բյուրո, օրինակ, որոնք որ կան արևելյան Եվրոպայում, մասնավորապես Մոնտենեգրոյում, Սլովակիայում եւ այլն, բոլոր դեպքերում, երբ որ պետական բուհերի մասը կառավարումի չեն խառնվել, բուհերը փաստացի զրոյացել են։ Ուղղակի փակվել են, շենքերը ծախել են, գնացել են։ Ուղղակի չգիտի գոյատևել։ Այդ իրականությունն է մեր պայմաններում։ Խնդիրը սկսում է լուծվել արևմտյան ցիվիլիզացիայի օրինակներին, եթե գնամ, չնայած իրանք էլ սպահին չունեն։ Մենակ այն դեպքում, երբ որ սոցնու հնան մոտավորապես ենց ասեմ, հա, պետք է 10,000-ից անցնի, մեր աշխատավարձն էլ պետք է մոտավորապես 7 անգամ բարձրանան, որպեսզի մնացած խնդիրները կարողանանք ռիսկերը իջացնելու տեսակետից ասել, որ գիտեք, ինչքա պետությունը վերահսկողություն չպետք է իրականացնի։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան։ Դուք ձեր խոսքի մեջ անդրադարձաք վերջին տարի տարուկեսվա ընթացքում խորհրդի կատարած աշխատանքին ու նշեցիք մի քանի կարևոր ծրագրեր, մասնավորապես եվրոպացի փորձագետների 4-ամսյա աշխատանքը այստեղ ու նրանց ծավալուն զեկույցը, որոշակի ֆինանսական օպտիմալացման աշխատանքներ եւ այլն, բայց որքանով մենք հետևել ենք հոգաբարձությունների խորհրդի աշխատանքին, ցավոք նիստերի ժամանակ այս տիպի բովանդակային հարցեր փաստացի չեն քննարկվել, առավելապես նիստերը կամ բյուջե հաստատելու կամ կառուցվածքային փոփոխություններ կատարելու ունեին նվիրվում։ Ուզում եմ հասկանալ ի՞նչն է պատճառը, որ հոգաբարձությունների խորհրդի աշխատանքներում նմանատիպ շատ կարևոր ռազմավարական տեսլական համալսարանի զարգացման տեսլականի առումով հարցեր չէին ներառվում փաստացի։ Պաճառները մի քանիսն են, դեր եթե չնայած ես համաձայն չեմ ճիշտ ես ասեմ պանման հետ, որ հարցը չեն ներառվել այդ առումով, բայց պաճառները, որոնք այդ խնդիրները ստե չեն բարձրացանել, հասկանում եմ։ Նայեք, խնդիրը ինչու՞ էր։ Խնդիրը նրանում էր, որ մենք գալիս էինք անցումային, եթե չգիտեմ, հիշում եք, երևի անցման տրամաբանությունը բավականին բարդ էր, թե պարոն Սիմոնյանի հրաժարականի պարագայում, թե նորեկտերի ընտրությունների կայացման եւ էմոցիոնալ տրամաբանությունը մի քիչ ուրիշ էր։ Այդ հարցերը, որոնք որ դուք ասում եք, որ չեն ներառվել, իրականում ֆորմալ տրամաբանության մեջ, եթե մենք նայենք, ինքը խորհրդում ոչ թե պետքա որոշվի, որ մենք անենք թե չանենք, դա ռեկտորատն է նախաձեռնում, եւ ռեկտորատը ասում է, ասենց գնանք, եւ հետո դրանք թե որ վերջնական ինչ որ X տրամաբանության կգան, բերում են, ներկայացում են խորհրդին քննարկման։ Այդ մակարդակին, որպեսզի իրանք հասնեն, որ մենք փաստացի խորհրդում դնենք իրանք քվեարկել, մենք ուղղակի չհասցրեցինք, որովհետեւ առյուրյա ռուտին խնդիրները, որոնք որ պետքա լուծվեն, այսօր կարելի ասել անսահմանափակ են։ Այն տրամաբանությունը մի քիչ բարդ է, բայց իրականում տենց է, որովհետև էլ եմ ասում, ես զարմացած եմ եւ այդ ինստիտուտը հենց որ չի եղ ցավոք սրտի ստացվել ներդնել, բայց անձնական պատասխանատվության ինստիտուտի գաղափարը, որը ես անձամբ համարում եմ ամեն ինչի հիմքը, չկա։ Հայաստանում նույնիսկ չկա բարեվարկության տրամաբանություն, ու Երևանի պետական համալսարանում ռեալ կա կանոնները, որոնք գրված է, որ պետք է պահել, բայց ինչ արինում է, որ դու այդ բարեվարկության կանոնները չես պահում, ընդհանրապես չկա, երբ որ դա համալսարանական ինքնավարության, ակադեմիական արդարության եւ այլն ամենահիմքում է դրած։ Նմանատիպ հարցերը պետք է ընդգրկվեն եւ ես համոզված եմ, որ դրա մշակման վրա պետք է աշխատի եւ գնացվի առաջ։ Մենք բացեր ունենք իհարկե նաեւ իրավական, եկեք բարձր խոսանք, հա, որովհետեւ
իրավական դաշտը ոնց որ շատ դեպքերում ասում են ՊՕԱՊ հիմնադրամ անցնելու տրամաբանության մեջ շատ եղել չի դզվել։ Իսկ մենք իշլի հազարություններ ունենք, իրականում դրան կառավարչական են դեմախոր վերահսկիչեն չկա։ Պետք է հիշել, որ հոգաբարձությունների խորհուրդը որպես այդպեսին վերջի վերջո լինում է երկու տեսակի, եթե երաշխիքյան կառավարման համակարգի գնամ, մի համակարգի ժամանակ ինքը որպես այդպեսին ներկայացուցիչական մարմինն է, կոպիտ ասած ինքը գնում է փող բերելու տրամաբանությամբ, համալսարանը ինքը հրավիրվում է հեղինակավոր ես մարդկանց, որպեսզի գալա համայնքների սրան նրա ժամանակ իրանք լինեն իրանց դեմքը եւ այդ վրա։ Մյուսը դա կառավարչական է, մանկուտ կառավարչական ֆունկցիա է, որի ժամանակ ինքը վերահսկողություն է իրականացնում։ Պետական բուհերի ժամանակ, պետական բուհերի դեպքում ինքը ուղղակի ներկայացուցիչական ֆորման չի ստացում անել, որովհետեւ եթե այդ տրամաբանությունը սկսում է քաղաքական ռիսկերի բերել, գնանք հակառակ տրամաբանը, երբ որ ինքը վարչական, այդ բանը վերահսկողական ֆունկցիայի է գնում եւ կառավարման մեջ կսկսելով խառնում է, բայց մյուս կողմից օրենսդրությունը, որը որ գրված է, այդ ամենին չնից ականհայտ չի կարգավորել, որպեսզի հասկանանք ով ինչի համար է իրականում վերջի վերջո պատասխանատու։ Այդ մասով կարծեմ ազգային ժողովի հետ աշխատելու բավականին մեծ խնդիրներ ունենք եւ որ մի երկու տարի տևելու է, մինչև ինստիտուտ կարծիքով վերջնական իրավական բացը լրիվ լրացնող ինչ-որ վերջնական ստրուկտուրա կարողանանք ստանալ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Չկա։ Շնորհակալություն։ Կարող եմ ասել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, կան արտահայտվելու ցանկացող ունեցողներ։ Ես խնդրեմ։ Խնդրեմ։ Ես Խաչիկ Նեմավաճյան, միջազգային հարաբերություններ ֆակուլտետի ուսանող։ Իսկ սկզբանե ասեմ, որ անձնական որևէ վերաբերմունք, ցանկություններ եւ այլն այստեղ որևէ մեկի նկատմամբ չունեմ, բայց ունեմ մի կարևոր հանգամանքի առանձնանալու ցանկություն։ Երբ որ պարոն Մուրադյանը նախորդ տարի հունվարի 22-ին կայացած նիստում ընտրվեց ԵՊՀ հոգաբարձությունների խորհրդի նախագահի պաշտոնում, խոստացավ, որ պարբերական հանդիպումներ են տեղի ունենալու համասանի ուսանողության եւ պրոֆեսորադասախոսական անձնական մի հետ, որը տեղի չունեցավ։ Ես կարծում եմ, որ ուսանողները, ովքեր համասանի հիմնական շահառուներն են, հենց իրենցից է պետք բխեն են բոլոր խնդիրները եւ իրենք պետք է այդ խնդիրները բարձրացնեն եւ լսելի դառնան կառավարման տարբեր օղակներում։ Համենայն դեպս հիմա, երբ ես հոգաբարձությունների խորհրդի անդամ եմ, ես ունեմ արդեն պատկերացրած մի քանի առաջարկներ, որոնք ներկայացնելու եմ հաջորդող հոգաբարձությունների խորհրդի նիստերում։ Այդ հանդիպումները պարզապես տեղի չունեցան, իսկ արդեն դրանից հետո ես մի քանի մեջբերումներ կանեմ, որ պարոն Մուրադյանը եւս խոստացել էր, որ մենք կունենանք եւ այդ խոստումները եւս մենք այսօր ցավոք սրտի չենք տեսնում։ Նույն կայացած նիստում գնահատվեց ԵՊՀ նախկին ռեկտոր պարոն Արամ Սիմոնյանի կատարողական հաշվետվությունը, որը ուրեմն ձեր առաջարկությամբ ընդունվեց եւ գնահատվեց բավարար։ Դրանից ընդհանրապես 1 ամիս անց փետրվարի 28-ին գումարված հերթական նիստում ինձ համար գոնե անհասկանալի եւ ոչ համոզիչ հանգամանքներում հերթական նոր նիստ գումարվեց, որով հարց դրվեց ԵՊՀ նախկին ռեկտոր Արամ Սիմոնյանի լիազորությունների վաղաժամկետ դադարեցման հարցը, եւ այն դա չէր բխում այն կառավարման տրամաբանությունից, որովհետեւ ընդհանրապես 1 ամիս առաջ քննարկվել էր այդ հարցը եւ որևէ հիմնավորում չկար նոր նիստ գումարելու, այսինքն դա ԵՊՀ շահերին բխող, կարծում եմ, որոշում եւ քայլ չէ, որը դուք մեկնաբանում եք որպես ժամանակի սղության պատճառ, փաստաթղթաշրջանառությանը եւ համապատասխան փաստաթղթերին անոթանալու համար։ Այդ ժամանակ նիստը ոչ համոզիչ փաստարկներով իհարկե օրակարգը չհաստատվեց եւ նիստը չեղարկվեց։ 2019 թվականի մայիսի 39-ին նիստում, երբ քննարկվում էր ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի նշանակման հարցը, պարոն Մուրադյանը նշեց, մեջբերում եմ, խոսքը գնում է ընդհանրապես մի քանի ամիս կառավարչական ֆունկցիաների մասին, որով պետք է օպերատիվ կառավարում կատարվի, մինչև որ մենք կգանք փաստացի ռեկտորի ընտրության։ Ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականի մայիսի 30-ից մինչ օրս անցել է արդեն 1 տարուց ավելի ժամանակ եւ մենք դեռևս ռեկտորի ընտրություն չենք ունեցել։ Եթե իմ կառավարչական ոլորտի գիտելիքները ինձ չեն դավաճանում, օպերատիվ կառավարում ասելով եւ մի քանի ամիս օպերատիվ կառավարում ասելով, մենք չենք հասկացել եւ նկատի չենք ունեցել 1 տարի 3 ամիս
առանց տեսլականի, առանց գրեթե ռազմավարական պլանի, շոշափելի արդյունքների, ժամանակավոր պաշտոնակատարի առկայություն համալսարանում և ձգձգվել են ԵՊՀ ռեկտորի ընտրությունները, որը ինձ համար ևս շատ տարօրինակ և ոչ համոզիչ հանգամանքներում է տեղի ունեցել։ Ես կարծում եմ, որ այս ձգձգման ամբողջ պատասխանատվությունը և դրամաբանությունը նաև պարոն Մուրադյան դուք ստանձնել եք որպես հոգաբարձուների խորհրդի նախագահ, որովհետև ռեկտորի ընտրությունները ձեր առաջարկությամբ պետք է որ շատ ավելի շուտ կատարվեն, ինչպես դուք խոստացել էիք մի քանի ամիս օպերատիվ կառավարման տեսանկյունից։ Բացի դա, դուք արդեն ձեր խոսքում էլ նշեցիք, որ դուք կոլեգիալ մարմին եք ղեկավարել և պիտի հոգաբարձուների խորհրդի անդամներին ուղորթեիք, հա, ԵՊՀ շահերից բխող որոշումների կայացման, բայց նույն 2011 թվականի հունիսի 29-ի նիստում դուք միևնույն հարցը, դուք նոր նշեցիք, որ կողմեք ուսանողների հետ տարվող աշնանքների կենտրոնի, չգիտեմ, լուծարմանը կամ չեք արդարացնում գոյությանը, երբ որ հարցը ներառված էր օրակարգում, դուք նույնիսկ այդպես հաշվի չէիք նստում անդամների մնացած կարծիքի հետ, որովհետև դուք միևնույն հարցը երեք տարբեր ձևակերպումներով անընդհատ փորձում էիք մտցնել օրակարգ, որը եվս այդ շրջանում ձեզ չհաջողվեց և դուք չկարողացաք։ Եվ վերջին թերևս ինձ համար ամենա տարօրինակ և խնդրարույց փաստը նաև, գիտենք, որ 2020 թվականին վերջապես հայտարվեց ԵՊՀ կառավարիչ ռեկտորի մրցույթը, նիստի օրը որոշվեց, որ պետք է լինի մարտի 23-ը, եթե չեմ սխալվում, և պարոն Մուրադյանի միանձնյա որոշմամբ մարտի 23-ի նիստը հետաձգվեց Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն մտցնելու իրավիճակով պայմանավորված, քաջ գիտակցելով, որ օրեր անց, գրեթե 8 օր անց, ապրիլի 1-ի դրությամբ դադարելու են հոգաբարձուների խորհրդի լիազորությունները և կառավարիչ ռեկտորի ընտրության հարցը ևս այս դեպքում մտնելու է փակուղի։ Այստեղ ես երկու խնդիր եմ տեսնում, առաջին, որ այդ որոշումը միանձնյա չպետք է կատարվեր, որովհետև կառավարքը և կառավարությունը մեզ թույլ են տալիս նաև հարցման կարգով կամ առցանց նիստեր գումարել, իսկ մենք այդ ընթացքում տեսել ենք, որ թե պետական մարմինները օրենսդիր գործադիր կարողացել են նիստեր գումարել պահպանելով հակահամաճարակային կանոնները կամ հարցման կարգով նիստեր անցկացվել ԵՊՀ գիտական խորհրդում կամ առցանց քննարկումներ են տեղի ունեցել, այսինքն այդ հարցը ևս պետք է քննարկվեր հոգաբարձությունների խորհրդում, սակայն դուք միանձնյա որոշել էիք, որ պետք է ուրեմն հետաձգվեն այդ ընտրությունները, դարձյալ կրկնում եմ, քաջ գիտակցելով, որ հարցը ունի ձգձգվելու միտում և դարձյալ մտնելու է փակուղի։ Սրանք են հիմնական խնդիրներն են, որ ես փորձել եմ առանձնացնել պարոն Մուրադյանի շուրջ 1.5 տարվա պաշտոնավարման ընթացքում, գուցե դա իմ սուբյեկտիվ գնահատականն է, բայց ես համենայն դեպս որպես բուհի շահառու ուսանող, ես բակալավր ավարտել եմ, հիմա մագիստրատուրայում եմ սովորում, որևէ էական փոփոխություն և որևէ շոշափելի արդյունք, համենայն դեպս ես չեմ զգացել, որ տեղի են ունեցել այդ փոփոխությունները, այնինչ դուք ընտրվելիս խոսում էիք ԵՊՀ հեղինակության բարձրացման, ուսանողների հետ պարբերաբար քննարկումների, հանդիպումների անցկացման կարևորության և խնդիրների բարձրաձայնման համար, ուստի ես կարծում եմ, որ եթե դուք 1.5 տարվա ընթացքում որևէ շոշափելի արդյունք և առաջխաղացում չեք ապահովել Երևանի պետական համալսարանի համար, ես կարծում եմ, որ նպատակահարմար չէ նորից այդ պաշտոնը, որը կարծում եմ բավականին կարևոր և պատասխանատու պաշտոն է հանձնել պարոն Գևորգ Մուրադյանին։ Եվ ես լիահույս եմ, որ քվեարկության արդյունքները կլինեն այնպիսին, որ հետագայում ինչ-որ մեկը կարիք չունենա մեջբերելու մեր ասած խոսքերը կամ գործողությունները, որոնք ժամանակի ընթացքում հակադրության մեջ կդրվեն փաստերի հետ։ Այդքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն։ Այլ արտահայտողներ, այլ ցանկություններ կամ, եթե կարելի է, ես ուղղակի երկու բառ ինքս ավելացնեմ, մի քիչ էլի որպես մաթեմատիկոս, պարոն Աբաջյանը ասեց, անցյալ տարվա մայիսին խոստում տվեցինք, բայց արդեն 1.5 տարի համար է անցել է, բայց ապրիլի 1-ին ավարտվել է, չէ՞, հոգաբարձուների խորհրդի 2019-ի մայիսին խոստացել են 20-ի ապրիլին ավարտել լիազորը 20-ի ավարտ, այո, 20-ի, դա 1.5 տարի չէ, դուք ասում եք մի տարի էլ չի լինի, չէ՞, եւ ոնց մի տարի 4 ամիս, տղաջանելի հաշվի չեք, լավ չեք հաշվում, մայիսից մինչև մյուս մարտը ինչքան անում, հունվարից, որտեղ ես մեջբերումները հունվարից էի կատարում, չէ, դեք դուք մայիսի խոստումներն էի կատարում, լավ, դա էական չէ, գիտեք ինչ, եթե եղել են ինչ-որ թերություններ աշխատանքում, դա ըստիս ոչ թե պարոն Մուրադյանի մեղքն է եղել, այլ ամբողջ խորհրդի մեղքն է եղել,
Միգուցե խորհրդի անդամները ուղղակի եղել են կոճակ սեղմողներ կամ ձեռք բարձացողներ. Եթե մենք բոլորս միասին, եթե այս եղել են, երիտասարդ, եղել են, ես գիտեմ մարդկանց, որոնց հեչ պետք չէր, ուղղակի գալիս, նստում էին, մի ձայն չէին անում, ինչ որ պետք է ձեռքը բարձացնում էին, իջացնում և գնում էին, միգուցե մենք այդպես չաշխատենք բոլորս միասին, ոչ միայն նախագահի վրա դնենք այդ պարտականությունը. Ես ուզում եմ նորից կրկնել, որ հարկադրողները առաջանում են, երբ որ կան հնազանդներ, եթե մենք հնազանդ չլինենք, եթե մեր խորհուրդը հնազանդ չլինի, եթե մեր խորհուրդը բոլոր քայլերը կատարի ի օգուտ համալսանի, շատ հարցեր կան, շատ հարցեր, ոչ միայն աշխատավարձի մասին ուղղակի եկեք չխոսենք էլ, երբ որ պարեկային ծառայության աշխատավարձը նշանակում են 400,000, իսկ 50 տարվա դոկտոր պրոֆեսորը 310,000 է ստանում համալսանում, ուղղակի աշխատավարձի մասին եկեք չխոսենք, շատ այլ հարցեր կան, որ համալսարանը պետք է անի, ինձ թվում է մենք բոլորս միասին, ես քանի որ պետք է ավարտեմ իմ լիազորությունները նախագահ ընտրելուց հետո, ուզում եմ այդ վերջին բառերը ասել, մենք բոլորս միասին, եթե հնազանդվողներ չլինենք, եթե միշտ ի օգուտ, ի նպաստ համալսանի աշխատենք, ինձ թվում է ամեն ինչ նորմալ կլինի, չդնենք ամեն ինչ միայն նախագահի ուսերին։ Ես ավարտեցի, դնում եմ քվեարկության, պարոն Մուրադյանի թեկնածությունը մեր հոգաբարձուների խորհրդի նախագահության նախագահ հիմա, որ ձեր բարձացնենք ձեր սահմանումով, մենք կդառնանք ձեր բարձացնող։ Ոչ, պարոն Հախումյան, դուք բոլորովին այդպիսին չեք, ես ձեզ շատ լավ ճանաչում եմ, բայց նաև ճանաչում եմ ոմանց, ովքեր կային նախորդ խորհրդում, իդեպ այստեղ ներկաներից ոչ մեկը դրանցից չեն այդ նախորդի խորհրդի, լավ, ովքեր են համաձայն պարոն Մուրադյանի թեկնածության որպես հոգաբարձուների խորհրդի նախագահի, ովքեր են կողմ, Խաչիկը հաշվում է, ովքեր են համենայնպես պետք է, ովքեր են դեմ, մեկ, դա էլ է լավ, որ միաձայն չի անցնում, իսկ մնացածը պետք է ենթադրել, ձերմպա, դե ես հարցնում եմ, ձերմպա, չկան, ուղղակի չեն մասնակցում, և այսպես, լավ, դա արդեն բոլորովին էական չէ, 18 կեսից ավելին, ես ձեզ շնորհավորում եմ պարոն Մուրադյան, հուսով եմ շատ ավելի պեղնավոր կլինի աշխատանքը, կան նախորդ ժամանակահատվածում և հաճույքով կնում եմ թոշակի։ Հարցին Երևանի պետական համալսարան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի քարտուղարի ընտրությունը, լսում եմ, աշխատակարգի վերաբերյալ, գուցե սահմանենք, ինչքան ենք աշխատելու, ընդմիջում անում ենք, չենք անում,
Քանի որ այսպայն երկու հարց անդամները, կարծում 10-15 րոպեվա մեջ ես կավարտենք, կարող եմ կես ժամ, հետո արդեն եթե չլինի այդ հարցին անդրադառնանք, հա։ Քարտուղարի ընտրության հարցը, կան թե թմտքի սոմը։ Բարև բոլորին, ես առաջարկում եմ պատմական գիտությունների տեխնացու դոցենտ ԵՊՀ դասախոս Միքայել Մալխասյանի տեխնացությունը, հաշվի առնելով նաև այն փաստը, որ 4 տարի աշխատել է պաշտոնում եւ գերազանց է կատարել աշխատանքը, կարծում եմ ձեզ շատ պետք կլինի։ Շնորհակալություն, այլ առաջարկներ։ Չկա։ Ես ասեմ, որ ես ինքս եմ կոմպաուն Մալխասյանի աշխատանքը տեսել եմ այն ժամանակ, թե հիմա իրավական մասով, աշխատակարգային մասով ինչոր ամբողջությամբ կողմ պարոն Մալխասյանի տեխնացությանը, եթե այլ տեխնացուներ չկան, դրանք քվեարկության, ովքեր են կողմ պարոն Մալխասյանին, ոգաբարձների խորհրդին, հակաները, ոչ ինքը հայ էր ասում դրա համար։ Պարոն Մալխասյան, ուզում եք երիտրինել։ Խնդրեմ։ Վերջում եկ էլ, եթե կարելի է երկուսն էլ տպավորությունները պաշտոնավորումը երկրորդ անգամ շարունակելու տպավորություններով կկիսվեք։ Բարև ձեզ եւս մեկ անգամ։ Ես այո, 2015 թվականի ապրիլից մինչև 2019 թվականի հունվարը կատարել եմ ԵՊՀ հոգաբարձների խորհրդի քարտուղարի պարտականությունները եւ կարծում եմ, որ ինչպես նշված, վատ չեմ կատարել երևի եւ կարծում եմ, որ կարևորը իհարկե իրավական ընթացակարգերին հետևելու գործելաոչն է։ Եվ երևի իմ ելույթներից էլ արդեն հասկացաք, որ ոչ թե ինչ-որ կոնկրետ անձերի հարց է լինում, այլ կոնկրետ եթե հստակ կա աշխատակարգ, կանոնադրություն, հիմնադրամների մասին օրենք եւ այլն, այս սկզբունքներով աշխատելն է կարևոր։ Այսքան նկատի ունեմ։ Շնորհակալություն, պարոն Մալխասյան։ Ովքեր են կողմ պարոն Մալխասյանի տեխնացիոնը, խնդրում եմ քվեարկել։ Ինչո՞ւ միաձայն, ովքեր են դեմ։ Դեմ եք, շնորհակալություն, մի դեմ, ձեռն պա, չկա, շնորհակալություն, շնորհավորում պարոն Մալխասյան, խնդրեմ։ Այո, հեսա կասեմ։ Շնորհակալություն ենք հայտնում պարոն Աբաջան ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Հուսով ենք համագործակցենք շարունակությանը։ Եվ անդրադառնամ երրորդ հարցին, Երևանի պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի եւ Երևանի պետական համալսարան հիմնադրամի Իջևանի մասնաճյուղի տնօրենի մրցույթների գործընթացների հարցը։ Ասեմ, թե խնդիրը ինչու՞ էր եւ ինչու՞ է ինքը մի հարցով ներգրավված, էլի։ Նայեք, ուրեմն երբ որ մարտի 23-ին նիստի հարցը կանգնեց եւ գնացվեց արտակարգ դրությունը, չգիտեմ, միգուցե շատերը այս բանը չեն հիշում, թե ինչ էր, բայց մենք իրականում չգիտենք, թե դա ինչ է նշանակում, ինչքան է տևելու, ոչ մեկ չէր պատկերացնում, որ խոսքը գնում է 5-6 ամսվա ինչ-որ բանի մասին, հա, կանգառի կամ դաթարի մասին։ Խնդիր կար այդ ժամանակ, ամենայն դեպս մեր պատկերացնելով խոսքը կարող գնար մաքսիմում մի ամսվա մասին որպես այդպեսին, բայց մենք խնդիր ունենք ռեկտորի ընտրությունները վերջնավ հասցնել։ Ցավոք այսօրվա օրով մենք այդ արտակարգ դրության մասով, եթե մենք հանգարց փորձենք միստ անցկացնենք, քանի որ կար փաստացի կառավարության որոշում եւ այլն, ապա ընտրության գործընթացը որպես այդպեսին դառնում էր խոցելի։ Եվ այսօր չեմ ուզում շատ բանել, բայց փաստացի ցանկացած ընտրական գործընթաց, եթե մենք այդ ընթացքում տանենք, դառնում էր վիճարկելի դատարանում։ Այսօր մենք հայտնվել ենք ցավոք սրտի նույն տրամանության մեջ, որովհետեւ իրավական կարգավորում, թե մենք ինչ անենք հիմա, չկա, որովհետև մենք հայտարարել ենք, ու նախորդ հոգաբարձների խորհուրդը հայտարարել է մրցույթ, մրցույթը գնացել է քայլ, եղել են 5 հոգի տեխնացիոներ, ովքեր իրենց գործերը տվել են, մենք պետք է արդեն գայինք հասնենք ընտրությանը եւ այդ ամբողջ պրոցեսը ստիպած կանգնացրեցինք։ Իրավական կարգավորում, այսինքն մենք նոր մրցույթ պետք է հայտարարենք, թե եղած տեխնացիոների ուղղակի այդ վերջի փուլը իրականացնենք, չկա։ Իմ անձնական կարծիքը ես կարող եմ ասել, որ Երևանի պետական համալսարանի հոգաբարձների խորհրդը ամեն դեպքում հանդիսանում է բարձրագույն կառավարման մարմին, եւ ինքը իրանով կարող է այդ որոշումը ընդունել, թե ինքը ոնց է շարունակում։ Բայց հաշվի առնելով, ելի եմ ասում, այսօր հնարավոր բոլոր ռիսկերը SSSS, ես ամենայն դեպս ուզում եի առաջարկել, որպես այս վերաբերվում է թե ռեկտորին, թե Իջևանի մասնաճյուղին, նկատնեմ խոսքը նույն գործընթացի մասին է, դրա համար է, որ խնդիրը որպես այդպեսին բարձրաձայնեցրել եւ խնդիրը դրվել է մի հարցով։ Ես ուզում եմ առաջարկել, որպեսզի հոգաբարձների խորհուրդը հարցում ուղարկի
նախ մի հատ առանձին մեր մոտ իրավաբանական ֆակուլտետ, որպեսզի իրանք կարծիք տան, որպես այդպես են, թե ինչ իրավական կարգավորումներ կան, որոնք այսօր համենայնպես այս իրավիճակը կարգավորում են, և դրան զուգահեռ նաև արդարադատության նախարարություն, որպեսզի արդարադատության նախարարությունը կարծիք տա, մենք ինչ անենք, կարծում դատեվելու է մի շաբաթ 10 օր, որպես կարծիք ստանալու, եթե այդ պրոցեսը նաև հաջորդ մասում արդեն խնդիր չունենալու, մենք դրանից հետո արդեն կարողանանք ըստ այդ մեկնաբանությունների որոշում ընդունել, թե հաջորդ քայլը ոնց են կազմակերպում, որովհետև Երևանի պետական համալսարանի ռեկտորի ընտրությունները այն առաջնային հարցերից մեկն է, որը կանգնած է այսօր խորհրդի առաջ, որը մաքսիմալ կարճ և սեղմ ժամկետներում օրինականության սահմաններում պետք է կարողանանք լուծել։ Եթե այլ կարծիքներ կան, խնդրում եմ ելույթներ, եթե չկան, իհարկե պարոնապան։ Զուտ ակնարկա չեմ ուզում այսքան շատ անդրադառնանք անցյալին, որովհետև արդեն ոնց որ աշխատանքը տուժում է։ Զուտ պարոն Մուրադյան, պետք է հաշվի առնենք, որ այդ զուգահեռ այն ժամանակատվացում, որ ժամանակատվացում, որ դուք հետաձգեցիք ռեկտորի ընտրության նվիրված նիստը, սենց այսպես ասած, զուգահեռ գնում էր բազմատիվ կոլեգիալ նիստեր, այդ թվում նաև մի քանի որոշ ժամանական Վանաձորի պետական համալսարանի նիստ, հոգաբարձությունների խորհրդի նիստ գումարած, այն պայմաններում, երբ որ ընդհանրապես պարետի որոշման մեջ որևէ փոփոխություն չէր եղել այդ ընթացքում։ Դեպետ լավ, եկեք չանդառնանք, ես համաձայն եմ ձեր որոշման հետ, եկեք ուղարկենք կարծիքներ ստանանք, տեսնենք թե ինչպես է լուծվում վերջապես մեր համալսարանի ռեկտորի հարցը։ Շնորհակալություն, այլ ելույթներ, խնդրեմ պարոն Հախումյան։ Խորհրդի միկրոֆոնի մեջ։ Կներեք։ Օկե։ Առաջինը, հիմա կան նոր խորհուրդ, նոր կազմով խորհուրդ։ Սա նախկին խորհուրդը չի։ Ինչքան էլ ուզում է կրկնված լինեն նույնիսկ նախագահի մակարդակով, մեկը սա նոր խորհուրդը։ Այդ դեպքում բնական չի, որ պետք է նոր մրցույթ հայտարարվի։ Մենք հիմա մտնում ենք այն թեկնածուների շարքը, կամ մենք պետք է իրավունք տանք, ինչ որ ժամկետ տալ, որ կարողամ նոր մասնակիցները լինեն, որտեղ խաղի ինչ որ բաներ են փոխվել, կանոններ են փոխվել։ Երկրորդ հարցը, ավելի ֆունդամենտալը, երկրորդը կայանում է նրանում, որ նախ դրված է հարց, ու երևի թե տրամաբանությունը այնպես է գնում, որ շատ մոտ ապագայում, մոտակա ամիսներին, պետք է լինի ազգային ժողովում կարողը հաստատվի վերջապես կրթության գիտության նոր օրենքը, և այդ օրենքում լրիվ ուրիշ կանոններ են այս խորհուրդների ձևավորման և ընտրության համապատասխան։ Արդյոք այն մեր աշխատանքը, որ հիմա անենք, ընտրենք ռեկտոր, ոչ թե ընտրենք ռեկտոր, այլ հիմա հաստատենք ամեն ինչը և ընտրվի ռեկտոր, ինչքան ալներուն նրա lifetime-ը, կյանքի տևողությունը, ինչքան ալները, երկու ամսով ենք ընտրում, երեք ամսով, եթե նոր օրենք ընդունվի, սա մնալու է, թե չէ, այդ կարևոր հարցեր են, որպեսի մոտեցումն էլ լինի դրա։ Փորձեմ պատասխանել, առաջի հարցի պատասխանը, որ դուք տալիս եք, իմ պատասխանը չգիտեմ, այսինքն իրավական տեսակետից իմ գիտելիքները ինչքան որ ինձ ներում են, կարող եմ ասել, որ այսօրվա Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհուրդը հանդիսանում է հաջորդի շարունակությունը, նույնիսկ անձերի փոփոխման տեսակետից, և նրա բոլոր պարտավորությունները և այլն իրան վրա մնում են։ Հետևաբար, եթե այնտեղ կա պրոցես, որը կիսատ է մնացել, պրոցեսը պետք է արդյոք զրոյից սկսվի, թե չէ, ես չգիտեմ, չեմ ուզում դա մեկնաբանել, կարամ ընդամենը կարծիք հարցնեմ, և դրա համար ուզում արդարադատին և իրավաբանական ֆակուլտետը… Մենք չենք որոշում դա։ Չէ, ֆորմալ ես չգիտեմ, մենք ենք որոշում, թե չէ, հարցը հենց դրանում է։ Ես ուզում եմ, որպեսզի արդարադատության նախարարությունը իմ առաջարկը հենց դրանում էր կանոնում, և իրավաբանականը, որպես իրավաբաններ, հենց այդ խնդիրի պատասխանը տան։ Ֆորմալ կարծում եմ մենք ենք որոշում, բայց եթե որ կասեն դուք եք որոշում, այդ ժամանակ նոր քննարկումը կսկսենք։ Ես այս պահին նույնիսկ չգիտեմ մենք ենք որոշում, թե մենք ունենք պարտավորություններ այսպես կամ այնպես անելու։ Մենք վերադառնալու ենք այդ հարցին։ Անպայման։ Արդարադատության նախարարության և իրավաբանական ֆակուլտետի կամ իրավաբանների երկրորդ մասի, ինչ վերաբերվում է օրենքին, նայեք, նախ այս պահին ուզում եմ խոսալ որպես մարդ, որը այդ օրենքի մասին
գիտի 2016 թվականից, հա, 2016 թվականից սկսած մինչև այսօր տարբեր կառավարությունների ժամանակ եւ այլն ասում է, հեսա այս երկու ամսվա մեջ այդ օրենքը անցնելու է։ Հետևաբար 4 տարի արդեն անցել է, մենք օրենք հելևոր չունենք։ Եվ դա իրականում պայմանավորված է շատ հարցերով, որտեղ գիտությունը եւ կրթությունը որպես այդպեսին բավականին բարձ ստրուկտուրա են։ Ինչ կարա շատ երկար տևի, որոշում ընդունողները պետք է ընդունեն եւ տանեն առաջ։ Հետեւաբար ես չգիտեմ, ես դրանից չեմ ուզում դա որպես նախապայման դնել, ազգային ժողովը կընդունի այդ օրենքը, չի ընդունի, չեմ սխալվում, արդեն ազգային ժողովը, բայց այնքան հարցականներ կան, որ դրանից ելնելով process սկսել կամ չսկսելուն, ես չեմ, համենայն դեպս իմ համար տրամաբանական չի։ Բայց ինչ վերաբերվում է ձեր բարձրացած հարցին, ենթադրենք, որ օրենքը գնում է եւ չգիտեմ, ասենք նոյեմբեր ամսին կամ հոկտեմբեր ամսին այդ օրենքը անցնում է, ինչ արվում ռեկտորի ընտրությունների հետ։ Ինչքան իմ գիտելիքները ինձ ներում են, ապա օրենքը որպես այդպեսին չի թույլ տալիս հետադարձ բացասական էֆեկտ աշխատանքի համար։ Այսինքն ուզեն թե չուզես, ռեկտորը որը որ ընտրվում է իր 5 տարվա մասով իմ հասկանալով ինքը պետք է մնա։ Եվ նոր անումա հաջորդը, խորուրդը չգիտեմ, բայց որ ռեկտորը աշխատանքային հարաբերությունների դա խնդիր է, էլի դրա համար եթե չեմ սխալում, աշխատանքային հարաբերությունները ինքը ասում է, որ չի կարա վատացվի նույնիսկ տրամաբանության մեջ, բայց դա ընդհանրապես կարծիք է այս պահին, ավելի մանրամասն չեմ կարող ասել, կարանք նույն հարցում ուղենք իրենց։ Կարող եք հարցման ժամանակ եք հարցնել։ Կարծեմ, բայց այս պահին ես նույն օրենքի նախագիծը դիտին անդրեսան կա արդեն բանում ազգային ժողովում, հա։ Նախագիծը քննարկվում է կառավարությունում, դեռևս ազգային ժողով ուղարկված չի։ Ես ուղակի ուզում էի նշել, որ այո, այս պահին մենք խոսում ենք չընդունված իրավական ակտի մասին, հետևաբար դա ինչ քննարկում կանցնի ազգային ժողովում, վերջնական ինչպիսի ձևակերպմամբ կընդունվի, այս պահին բնականաբար կանխատեսելը բավականին բարդ է, որպեսզի հարցում ուղարկել եւ օրենքի մասով մեկնաբանություն ստանալ դեռևս չգործող իրավական ակտի, բայց վստահաբար օրենք ունի անցումային դրույթների հատված, որոնք նախատեսում են լուծումներ բոլոր այն հարցերին, որ բարձրացնում եք, այսինքն արդեն իսկ գործող ուրեմն հարաբերությունների եւ խորհուրդների մասով, եւ պան Մուրադյանի մեկնաբանությունը, որ վատարացնող ավելի հետևանքներ չի կարող հետադարձ ունենալ, այս բնականաբար գործում է իրավական դաշտի կանոնա դա, եւ կարծում եմ, որ այստեղ պետք է դիտարկել անցումային դրույթների ձևակերպումները, եւ այս տեսանկյունից դեռևս ազգային ժողովում քննարկումների ժամանակ կլինի հնարավորություն այս հարցերը եւս մեկ անգամ խորությամբ հասկանալու։ Բայց միևնույն ժամանակ ես կուզեի ուղակի մեկ նկատ առնել հայտնել խորհրդի տեսանկյունից, անկախ նրանից խորհուրդը քանի ամիս կգործի, ես կուզեի, որովհետեւ վստահաբար այստեղ բոլորս այս խորհրդում ընդգրկվելու իրենց պարտավորությունը ունեն, որպես կարևոր հնարավորություն մասնակցելու զարգացմանը, եւ անկախ նրանից մենք քանի ամսով կգործենք, ինչ տևողությամբ հնարավորություն ունենան ուրեմն այդ մեր ջանքը դնել ուղի զարգացման համար, ես կարծում եմ մենք պետք է այդ ժամկետում անենք առավելագույնը, որպեսզի գոնե այն հարցերը, որ արդեն իսկ ձևակերպված են, քննարկումների կարիք ունեն, մենք այդ քննարկումները նպաստենք, որ ավելի ինտենսիվ կանան եւ կարողանանք ինչ որ առաջարկներ անել ու բուհի զարգացումը բարելավելու ուղղված գործունեություն տանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ դուք հարցնեք։ Ես առաջարկություն ունեմ այդ նամակը, որ պետք է ուղարկվի իրավական, հա, համապատասխան կարծիքի, կարելի է շրջանառել էլեկտրոնային փոստով անխորտ անդամներին, որտեղ հնարավոր է ինչ-որ առաջարկություններ լինեն։ Երեք օրվա ընթացքում խորհրդի բոլոր անդամների նամակը, որ գրենք, վերջացնենք, ուղարկենք, գիտենք ինչ-որ առաջարկություններ լինեն, մեջ կներառենք եւ նոր կուղարկենք։ Կներեք, ես միացա։ Շիակը դին խոճատրան։ Անպայման։ Անպայման։ Վերջ։ Խնդրեմ դիտին անդրեսը։ Այդ կոնտեքստում ես մի առաջարկել ունեմ, առաջարկում եմ, որպեսզի օրակարգում այդ նոր հարցեր մտցնելու պարագայում
մենք որոշակի ժամկետ սահմանենք, որպեսզի նախորոք խորհրդի անդամները կարողանան ծանոթանալ հարցերին, ձևավորել դիրքորոշում և այդ նյութերին ծանոթանալ, որտև այսպես հենց այդ պահին մենք ստիպված ենք լինելու քվեարկել, որոշում կայացնել ինչ-որ հարցերի վերաբերյալ, որոնք կարող են պահանջել նախնական ծանոթացում և դիրքորոշման ձևավորում, հետևաբար կարծում եմ կարելի է նաև այդպիսի ուրեմն փոփոխություն անել։ Ես իհարկե ձեր ասացի տրամաբանության այդ համաձայն եմ, որ լավ կլինի նախապես ներկայացնել ցանկացած առաջարկ, որպեսզի հնարավոր լինի իսկապես դիրքորոշում ունենալ, բայց նաև պետք է հաշվի առնենք, ասում եմ գաղափարի առումով այդպես է իհարկե, բայց պետք է հաշվի առնենք, որ հոգավարությունների խորհրդի աշխատակարգը նման սահմանափակում չի դնում, և հետեւաբար մենք նիստի ժամանակ չենք կարող հրաժարվել այդ հարցը քննարկելուց։ Իհարկե տրամաբանության տեսանկյունից այո, ճիշտ կլիներ նախապես ինչ-որ այդ ծանոթվեր, բայց մենք նաև սկզբից տեսանք, որ այս նիստի հետ կապված կազմակերպման որոշ հարցեր են եղել, ու ինչպես հասկացանք, պարոն Մուրադյան ավելի լավ կիմանա, ես չգիտեմ դրա մասին։ Տիկին Անդրեյան, նայեք, էլի այդ ձեր հասպացած հարցը վերջի իրականում աշխատակարգի փոփոխության հարցը որպես այդպեսին, ես կարծում եմ, թե կանոնակարգի, թե աշխատակարգի մասով մենք խնդիրներ ունենք անելու և այսօրվա իրավական դաշտին համապատասխանեցնելու, նաև աշխատակարգը ավելի մանրամասն մշակելու տրամաբանությամբ, և այդ ժամանակ այդ հարցերին ես կարծում եմ, որ կանդրադառնանք։ Խնդրեմ, պարոն։ Մի հարցկաված բանի է, դա այդ իրավական պատասխանները ստանալու հետ կապված, որոշակի դեդլայններ կան, թե էլի անորոշ գործընթաց։ Պետք է, եթե չեմ սխալում, մենք պարտավորեն 10 օրվա մեջ պատասխանել, այսինքն եթե մենք 3-4 օրվա մեջ կարողացանք ուղարկել, թե շաբաթվա մասին է խոսքը գնում այդ դրամբանությամբ։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Հիմա օրինակ պարոն Սողոմոնյանի ելույթը արձանագրության մեջ գրավոր ելույթ ունեցավ, չէ՞, նշվել է։ Այո, այո։ Շնորհակալություն, ովքեր են, ես համաձայն եմ, որ պետք է անպայման իրավաբանների կարծիքը լսել, որովհետև նաև փորձից ելնելով նախորդ ընտրությունները 2015 թվականին, երբ Երևան պետական համալսարանի հիմնադրամի հոգավարությունների խորհուրդը որ ընտրեց ռեկտոր կառավարիչ, հետո տարիներ անց այդ ընտրության փաստաթղթերը նաև երբ որ համալսարանում ստուգումներ էին անցկացվում պետական վերահսկողական ծառայության կողմից, այդ ժամանակ ևս այդ փաստաթղթերը ևս ստուգվել են և պատասխանող կողմ բնականաբար հանդես եմ եկել այդ ժամանակ ես։ Հիմա ինչի եմ սա ասում, որովհետև մենք պետք է իսկապես ուշադիր լինենք, բոլոր ընթացակարգերը պահպանվեն, մանավանդ այս պահին իմ ձեռքի տակ Երևանի պետական համալսարանի ռեկտորի ընտրության կանոնակարգն է, այստեղ երկրորդ կետի 5-րդ ենթակետով այսպես է սահմանված, ԵՊՀ ռեկտորի թափուր պաշտոնի բաց մրցույթին մասնակցելու համար փաստաթղթերի հանձնումն ավարտվում է մրցույթի անցկացումից 15 օր առաջ, այսպիսի հարց կա, իհարկե այստեղ արտակարգ դրության իրավական ռեժիմի հարցը կարող է գալ մեջտեղ, բայց տեսեք, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին հայաստանության օրենքում հիմնադրամների մասին որևէ ձևակերպում չկա։ Այսինքն այստեղ ևս կարող են հակասություններ լինել, ես չեմ ասում, որ միանշանակ այդպես է կամ այդպես չէ, այս բոլոր հակասությունները պետք է իսկապես ֆիքսել և մանավանդ հաշվի առնել, որ հոգավարությունների խորհուրդը այնպիսի խնդիրների մեջ չներքաշվի, որ հետո պարբերաբար մենք դատական գործերի մեջ լինենք։ Մենք այսօր էլ տեսանք իրավիճակ, երբ խնդիր դրվեց կոնկրետ հարցերի շուրջ և այդ խնդիրը գնաց քվեարկության և տեսնում ենք, որ բացում է նաև այստեղ ևս դատական գործի հետ կապված ինչ-որ հարց։ Ես չեմ ուզենա, որ հոգավարությունների խորհուրդը երբևէ նման բաների մեջ ներքաշվի, դրա համար այո, պետք է իրավաբանների կարծիքը անպայման հաշվի առնել և այսօր մրցույթի օր չնշանակեն։ Շնորհակալություն, պարոն Մալխասյան, եթե այլ ելույթներ չկան, ովքեր են կողմ այս հարցադրումով արտադրության նախարարությանը և իրավաբանական ֆակուլտետին դիմելու, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Շնորհակալություն, դեմ չկա, ձեռնպա չկա։ Շնորհակալություն բոլորին մասնակցել, լսում եմ պարոն Ապտոնյան։ Եթե կարելի օրակարգից դուրս ուղղակի մի խնդիր ես ցանկանում եմ անդրադառնալ, որպեսզի ինչ-որ չափով կանխորոշի նաև մեր հաջորդ նիստի ընթացքը։ Նայեք, ես ուզում եմ նույնիսկ ձեզ հարց տալ, երբ որ դուք պատասխանում եք, հետո մտածի, որ այդպես համապատասխանից մի քիչ դժվար է նույնիսկ։ Կարծում եմ մեր երկրորդ գումարման խորհրդի
ամենակարևոր խնդիրներից մեկը պետք է լինի մշակել և հաստատել համալսանի զարգացման ռազմավարությունը։ Եվ դա պետք է լինի շատ նախ առաջին հերթին, կարծում եմ մյուս նիստի ժամանակ արդեն ինչ-որ մի ներկայացում, գուցե մի քանի ներկայացումներ տարբեր ֆակուլտետ, համալսան ունի այդ գործիքակազմը, ունեք սոցիոլոգիայի ֆակուլտետ, բոլոր այդ գործիքակազմը կա իրավաբանական, բոլոր հնարավոր մարտահրավերները, որը որ կանգնած է համալսանի առաջ այսօր, որովհետև երբ որ ես ընդունվում եմ համալսան, համալսանը անվիճելիորեն Հայաստանի ամենապրեստիժ բուհական հաստատությունն է, այսօր ցավոք այդպեսին չի համալսարան, պետք է ստապ նայենք իրավիճակին, և խնդիրը, գլխավոր ռազմավարության խնդիրը համալսանի զարգացման և նաև մրցունակության բարձրացման խնդիրը պետք է լինի։ Համեմատական նույնիսկ ոչ միայն միջազգային համեմատելի միավորների հետ, այլ նույնիսկ երկրի ներսում օգտագործելով մյուս բուհերի հնարավոր արդեն փորձերը, մի խոսքով, մի հարկե պարզ է, որ պետական բուհի կարգավիճակը բոլորովին այլ է, և այդ ձեր ասած այդ խնդիրը, սոցիալական կոմպոնենտի խնդիրը անշուշտ բավականին ազդեցություն պետք է ունենա, բայց մյուս կողմից դա չի նշանակում, որ բուհը չպետք է մշակի սեփական ռազմավարությունը և հայտ ներկայացնի պետությանը, կառավարությանը, և ըստ այդ հայտի ուսումնասիրի բուհը ունի այդ ինքնավարության այդ մակարդակը, և կարծում եմ դա հստակ ճանապարհ պետք է լինի, որի հիման վրա մեր բոլոր մյուս խնդիրները պետք է քննարկենք։ Մենք հիմա քննարկում ենք կանոնակարգ, աշխատակարգ, ռեկտորի ընտրություն, բան, ամեն ինչ պետք է բխի այդ ռազմավարությունից, բուհի զարգացման, ինչպես ենք տեսնում, բուհի զարգացումը 10-20-30 տարվա կտրվածքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ապտինյան։ Խնդրեմ, պարոն Տիկինչուբարյան։ Ես ուզում եմ շարունակել խոսքը։ Ես ուղղակի գիտեք ինչ, այ ասեց, պետական համալսանը հիմա այնքան հարգի վիճակում չէ, ինձ թվում է, ոչ միայն այնքան հարգի չէ, այլ ընդհանրապես արհամարված վիճակում է, և ես ուղղակի հիշեցի մի դրվակ, երևի այստեղ ոչ ոք դրա մասին նույնիսկ տեղյակ չի եղել, մի ժամանակ պետական համալսանում ընտրությունների գերագույն խորհրդի դեպուտատներ ընտրության պետք է մասնակցեր, համալսանին բերին պարտկոմից, կենտկոմից ներկայացրին մի անձնավորության, չեմ հիշում ով էր, միգուցե շատ լավ մարդ էր, բայց դասախոսներից մեկը վեր կացավ և առաջարկեց ակադեմիկոս Շահինյանի թեկնածությունը, այն ակադեմիկոս Շահինյանի, որի անվանումը կրում է այդ դպրոցը, Նավասարդյանի ղեկավարած, և գիտեք ինչ տեղի ունեցավ, ստիպված նոր ընտրատարածք բացեցին, որովհետև համալսանին մերժել չէին կարող, կենտկոմը չէր կարող մերժել, հիմա նման երևույթներ չկան, ցավոք, ինձ թվում է մենք պետք է հասնենք նրան, որ համալսանին հարգեն։ Շնորհակալություն։ Ես ի շարունակություն դրան առաջարկում եմ, որ նու այսօրվա հարց չի, որ ապագայում մենք դնենք սենց մի հատ հարց, որ Երևանի պետական ազգային համալսարան։ Չէ, ազգայինը, պետականը ուրիշ բան է։ Ես ճիշտ չգիտեմ, այդ լիազորությունների մեջ մեր մտքում անվանափոխությունը թե չէ, բայց որ դրանով ընդգծել դերը Երևանի, որպես մայր բու ընդգծվի դա, մենք ունենք ազգային լաբորատորիա, ազգային և այլն և այլն, մենք չունենք հետ հասկացողությունը ազգային համալսարան։ Շնորհակալություն, ես ուղղակի պատասխանեմ պարոն Ամպիոնյան ձեր հարցին, որտեղ մի հատ խնդիր կա, մեր իհարկանում ռազմավարություն Երևանի պետական համալսարանը գրված մինչև 20 թվականի վերջ, եթե չեմ սխալվում, ունի այս պահին, և նոր ռազմավարության մշակելու խնդիրն է առաջացել, այսօր որը պետք է մշակվի, այդ գործառույթը ամեն դեպքում, քանի որ իրականացնողը ռեկտորատն է, այսօրվա մեր կանոնադրությամբ և օրենսդրությամբ և ոչ հոգաբարձությունների խորհուրդը, համենայնպես այսօրվա տրամանությամբ, ապա ռեկտորատն այն մարմինը, որը որ մշակումը
Չէ, մենք հաստատում ենք, մեր մոտ պետք է բերվի, նա ներկայացվի և մնացած բոլոր պրոցեսները պետք է անցնի։ Ես համաձայն եմ, որտեղ խնդիր կա ինտերդիսցիպլինարության, մասնավորապես համենապես անցած այն, ինչ որ ես նայել եմ, այնտեղ խնդիր է առաջանում, ամեն ֆակուլտետ իր պատկերացրածը գրվել է, ինքը ուղղակի միավորվել է որպես մի հատ տրամաբանություն, եթե ես նայեք, չի երևում այդ հատումները և վերևի այդ ընդհանրացման տրամաբանությունը, բայց դա ընդելի մոտեցման հարց է, թե դուք ինչ տեսակի համալսարան ենք սարքում, կարա իրա հենց էլի առանձին ֆակուլտետների վրա, կարա լի ինտերդիսցիպլինարության վրա կառուցված, բարձրում այդ հարցը մոտակա մի տարվա մեջ հաստատ պետք է վերելույա ներկայացվելու և առանձին բոլոր քննարկումները գնալու են, որտեղ ռազմավարությունը ուղղակի ավարտվում է այս տարի, այդ նոր ռազմավարություն պետք է ներկայացվի։ Շնորհակալություն, խնդրեմ տիկին Պողոսյան։ Հաշվի առնվի, որ պետք ալինի ռազմավարություն, ու այդ ընտրված ռեկտորը նաև իր տեսլականը ներկայացնի, այսինքն, որ խորհուրդը ընդհանուր հասկանա, KPI-ներ պետք դնենք, պրակտիկ լինենք, հասկանանք ուր են գնում, որն են գերակա ոլորտները, այդ ոլորտներում ինչա պատրաստում համասարանը անի, ստրատեգիան սկսեն մշակել, ու եթե պետք խորհուրդը աշխատի, մենք պատրաստ ենք աշխատել, ես կարծում եմ բոլորի իմ հետ կհամաձայնվեն, բայց ասում եմ պրակտիկ շարժվենք ու ընտրվող ռեկտորի արջևել դրվեն այդ հենց խնդիրները, այդ ընտրված թեկնածուներն է կարողանան իրենց առաջարկները անել և ընտրենք լավագույնը, եթե տենց է, ես ընթացակարգերը լավ միգուցե չեմ տիրապետում, բայց փորձում եմ ավելի պրակտիկ նայել։ Ճիշտ նկարագրեցիք ընթացակարգը տիկին Պողոսյան, տիկին Հարությունյան, խնդրեմ։ Չէ, ես ուղղակի մի այդպիսի դիտարկում, այս բոլոր ելույթները լսելով, որ իմ կարծիքով մենք ունենք համասանի երկու մարմին, դա հոգաբարձուների խորհուրդն է, և ունենք ռեկտորը իր ամբողջ անձնակազմով, և կարևորը հասկանալ երկուսի գործառույթները ու չխառնել, ով ինչ է անում, և այստեղ երևի կարևորը, որ դրանց ուղղությունը լինի և կոհերենտ լինի իրենց գործունեությունը, և մեկը մյուսին օգնի, բայց մեկի ֆունկցիան մյուսի վրա չդնենք, որովհետև խորհուրդը ունի հստակ իր գործառույթներն ու լիազորությունները, ինչպես նաև բուհի ղեկավարությունը, ռեկտորը և իր անձնակազմը և դասախոսակ։ Հա, դա կապ չունի, բայց ամեն մեկը ունի իր գործառույթները և հստակ, որտև մեկի մյուսի գործը չի կարող անել։ Thank you.